Սիրելի քույրեր եղբայրներ, Հիսուս Քրիստոսյանով ողջունում եմ բոլորիս։ Նրանք, ովքեր որ դիտում են մեզ, Քրիստոսի շնորը, Քրիստոսի ողորմությունը թող առատ լինի ձեր կյանքում եւ մեր բոլորիս կյանքում։ Եվ թող Քրիստոսի սերը թակավորի մեր սրտերում եւ մեր կյանքերում։ Այսօր այն օրն է, որ Աստված ստեղծեց, եւ քանի դեռ Աստված ստեղծում է այս երկրի վրա ժամեր, օրեր եւ կյանք է տալիս մեզ, մենք պետք է կանգնենք իր առջև։ Եվ պետք է կանգնելով փառավորենք իրեն, եւ լսենք իրեն, եւ քայլենք առաջ, եւ փարտանք իրեն, եւ կատարենք իր կամքը։ Թող Հիսուս Քրիստոսի շնորը առատ լինի այսօր յուրաքանչյուրիս կյանքերում։ Ձերներ, այսօր կիրակի է, եւ մենք այսօր պետք է հավաքվենք եկեղեցաշենքում եւ պաշտենք Աստծուն, բայց առավելություն ունենք, որ թեև Պատերի ներսում շենքի չենք հավաքվում եւ յուրաքանչյուրս մեր տներում կամ որտեղ որ գտնվում ենք ունենք այս առավելությունը, որ կարող ենք նորից պաշտել Աստծուն։ Ինչու՞, որովհետեւ Աստված հոգի է եւ Աստված այստեղ ներկա է եւ Աստված նաեւ ներկա է այնտեղ, որտեղ որ դու ես այսօր, եւ թող Աստծո ներկայությունը առատ լինի այսօր հավաքույտի ընթացքում բոլորիս կյանքերում։ Հովանու ավետարան 4-րդ գլխում այսպիսի խոսքեր կան գրված, երբ որ Սամարացի կինը հանդիպում է Հիսուս Քրիստոսին, եւ Սամարացի կինը ասում է. «Մեր հայրերը այս սարումը երկրպագություն արեցին, եւ դուք ասում եք, թե Երուսաղեմումն է այն տեղը, որ պետք է երկրպագություն անեն»։ Նրանք տարաձայնություններ ունեին։ Մեկը ասում էր, որ այստեղ է երկրպագության վայրը, իսկ մյուսները ասում են, «Չէ, երկրպագության վայրը Երուսաղեմում է, միայն Երուսաղեմում»։ Հիսուսը նրան ասեց. «Կին, հավատա ինձ, որ ժամանակ կգա, որ այն ժամանակ ոչ այս սարում կերկրպագի հորը, և ոչ էլ Երուսաղեմումը կերկրպագեն»։ Դուք երկրպագում եք նրան, որ դուք չեք, երկրպագում եք նրան, որ դուք չգիտեք, մենք երկրպագում ենք նրան, որ գիտենք, որովհետև փրկությունը հրեաներիցն է։ Բայց ժամանակ կգա, և հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով և ճշմարտությունով երկրպագեն հորը, որովհետև Հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին։ Աստված հոգի է, և նրան երկրպագողները պետք է հոգով և ճշմարտությունով երկրպագություն անեն։ Երբ որ այս խոսքերը ընթերցում էի օրեր առաջ, միտք առա այսպես Հիսուս Քրիստոսի խոսքերից. Սամարացի կինը ասում էր, որ մեր հայրերը այս սարերում երկրպագեցին Աստծուն, իսկ դուք ասում եք, որ վայրը երկրպագության Երուսաղեմում է։ Մենք էլ կարող ենք ասել, որ երկրպագության վայրը եկեղեցու շենքում է, տաճարներում է, որտեղ որ մենք հավաքվում ենք կիրակի օրերը կամ հավաքույտի օրերը, եւ միասին բոլորս ժողովրդով միասին փառաբանում երկրպագում ենք Աստծուն։ Հետարքիր է, Հիսուսը հակադարձեց այս կնոջը ասելով, որ ժամանակ կգա, որ ձեր իմացած երկրպագության վայրերում այլևս չեն երկրպագի, և ավելի այլ վայրերում կերկրպագեն։ Եվ ավելին նա ասեց, որ Աստծո համար կարևոր չի, որտեղ և որտեղից ես երկրպագում Աստծուն, այլ կարևոր է, ինչպես ես երկրպագում։ Եկեք այսպես ասենք, կարևոր է, որ երկրպագես, և կարևոր է, թե ինչպես երկրպագես։ Եվ ուզում եմ քեզ հորդորել այսօր, Հիսուս Քրիստոսը առանձնացրեց այս խոսքերը. Դուք նրան երկրպագում եք, որ չեք ճանաչում։ Արդյոք հնարավոր է երկրպագել Աստծուն չճանաչելով։ Փաստորեն այո, հնարավոր է երկել, աղոթել, ասել բառեր կամ հանուն Աստծո կամ Աստծո համար ինչ-որ բաներ անել, բայց դա չի նշանակում, որ ճանաչում ենք։ Ես ուզում եմ այսօր հորդորել քեզ, սիրելի եկեղեցի, սիրելի մարդ, որ սիրում ես Աստծուն, Աստծո խոսքը, ավելի ճանաչես Աստծուն, ավելի մոտենաս նրան, նրա խոսքի միջոցով, աղոթքների միջոցով, նրան ավելի մոտենաս և ավելի բացահայտես Աստծուն քեզ համար, որտեղ այս կյանքը իսկապես շատ դառն է, շատ ցավ կա այս կյանքի մեջ, շատ դառնություն կա, տխրության շատ պատճառներ կան, այն լուսավոր բանը, այն լուսավոր կետը, այն օրհնությունը, որ կա այս կյանքում, ամենամեծ օրհնությունը, կարծում եմ, դա այս կյանքում, որ մարդը կարող է այս շար աշխարհում, դառ աշխարհում կարող է ճանաչել բարի Աստծուն, քաղցր Աստծուն, կյանքով լի Աստծուն, և այս դառնությունների և ցավերի մեջ նա կարող է ճանաչելով Աստծուն ապրել Աստծո կամքով, ապրել ուրախությամբ, ապրել հույսով և ապրել ճիշտ Աստծո առջև։ Հորդորս քեզ այս է,
երկրպագիր Աստծուն, որտեղ էլ որ կլինես, նշանակություն չունի վայրը, որտեղ Աստված հոգի է, ներկայ է այդտեղ էլ այստեղ էլ, բայց երկրպագիր նրան ճանաչելով, ուզում հորդորել քեզ, որ այսօր Աստծուն սեր խոստովանես, երկրպագես նրան ասելով նրա հատկությունների մասին, փառաբանես նրան խոսելով, մեծարելով նրան նրա հատկությունների մասին, հիշիր քո բոլոր այն կյանքում կատարված գործերն ու հրաշները, հիշիր, եւ այդ հիշողությունը թող տանի քեզ փառաբանելու Աստծուն, հիշիր բոլոր այն մարդկանց, ովքեր որ շրջապատել, ովքեր շրջապատել են քեզ բարությունով, ժպիտով, ուրախությունով, օգնությունով, հիշիր եւ փարտուր Աստծուն, փառաբանիր Աստծուն, փառաբանիր եւ այդ բոլոր բարիքները ընդունիր Աստծուն եւ փառաբանիր Աստծուն, ճանաչիր նրան, որ նա ներել է քեզ, ճանաչիր նրան, որ նա սիրում է քեզ, ճանաչիր նրան, որ նա քեզ, որ դու հավատացիր, քո անունը գրել է կյանքի գրքում, ճանաչիր նրան, որ նա այսօր քո կողքին է, ճանաչիր նրան, որ քո նեղության մեջ նա քեզ բարձրացնում է, ճանաչիր նրան, որ նա քո հիվանդության մեջ քեզ բժշկում է, ճանաչիր նրան, որ տարբեր փորձանքներից քեզ պահել է, ճանաչելով երկրպագիր նրան, ճանաչելով սրտի խորքից փառաբանություն բարձրացնում նրան, ճանաչելով կարողացիր քո ամբողջ էությամբ, քո ամբողջ զորությամբ, քո ամբողջ մտքով եւ հոգով երկրպագել եւ փառաբանել Աստծուն։ Սիրելիս, այսօրվա ժողով, այսօրվա հավաքույտը խոսքի ընթաց հետագայում, որ եղբայրը խոսի եւ փառաբանությունը, երկը, աղոթքը, ամեն բան թող իսկապես տանի մեզ երկրպագության, թող տանի մեզ երկրպագություն, երկրպագության նրան ճանաչելով կարողանանք նրան արժանի երկրպագություն եւ փառաբանություն բարձրացնենք մեր սրտերից եւ մեր կյանքերից։ Ամեն։ Եկեք աղոթքով գանք նրա առջեւ։ Բարի եւ հզոր Աստված, մեր քաղց Տեր, մենք սիրում ենք քեզ այսօր, սիրում ենք քեզ Տեր, եւ ուզում ենք խոստովանել դրա մասին, ասել, որ դու թանկ ես մեզ համար, որ դու կարեւոր ես մեզ համար, որ իսկապես Տեր, մեր սերը անկեղծ է քո նկատմամբ, եւ մեր սերը Տեր պայմանավորված չի հանգամանքներով, Աստված մեր բարի, որտեւ դու ել Տեր սիրեցիր մեզ այն ժամանակ, որ ընդհանրապես սիրելու չէինք, որ մեղավոր ենք Տեր, որ անգամ քեզ համար զզվելի ենք, որտեւ դու սուրբ ես, մաքուր ես, արդար ես, բայց մենք մեղավոր ենք, մենք իսկապես հեռացել էինք քեզանից, բայց դու սիրեցիր այնքան շատ, որ եկար աշխարհ, նմանվեցիր մեզ Տեր, մահկանացու մարմին հակար, եւ մեր նման լինելով Տեր, քո կյանքը դրեցիր նորից, նորից, նորից մեր չար սիրտ ունեցող, մեղավոր կյանք ունեցող մարդու համար քո կյանքը դրեցիր, փառք ես, փառք ես այս ամենի համար, փառք ես այս ամենի համար, անգամ խաչի վրա գնված, դու կարողացար հաղթել քո ցավերին, քո վշտին, քո տարապանքին, ամեն այն բեռին, որ վերցրել էր քո վրա աշխարհի մեղքը, հաղթեցիր եւ ասացիր, Հայր, ներիր նրանց, ներիր նրանց, նորից խաչի վրա գնված դու մտածում էիր մեր մասին, նորից քո սրտում եւ քո մտքում եւ քո բերանում նորից մենք ենք, փառք ես Աստված, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք Տեր, քեզ ճանաչելով այո չենք կարող չերկրպագել, քեզ ճանաչելով չենք կարող չփառաբանել, դու ամենակարողն ես, դու փառավորն ես, եւ չկա մեկը քեզ նման, հզոր, կատարյալ Աստված, եւ դու կատարյալ ես, կատարյալ ես, կատարյալ ես քո սրբության մեջ, քո որոշումների մեջ, կատարյալ ես Տեր, փառք ես, օրհնիր յուրաքանչյուր մարդուն, որ մեզ դիտում են Տեր, այցելիր Սուրբ Հոգի, խնդրում եմ ամեն մեկից, որ այսօր այստեղ կծառայենք, այցելիր եւ օծիր յուրաքանչյուր ծառայողին, որպեսզի օծությունդ գործի, օծությունդ խոսի, օծությունդ երկի, օծությամբ Տեր ամեն ծառայող ծառայի, եւ յուրաքանչյուր մարդ, որ մեզ կդիտի այսօր Տեր, թող Սուրբ Հոգի, խնդրում եմ քեզ, խնդրում եմ քեզ, այցելիր, այցելիր, այցելիր եւ հպի յուրաքանչյուրին, եւ օրհնիր ամեն մեկից, ողջ հետագա ծառայության ընթացքը քո ձեռքերի մեջ են, առաջնորդիր, օրհնիր եւ դու շարունակիր փառավորվել այս ծառայության միջոցով, քո եկեղեցու միջոցով, փառք ես հավիտյան հզոր Աստված, օրհնյալ Հայր, որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն, ամեն, եղեք օրհնված Քրիստոսով, ամեն։ Սիրելին, եկեք հիմա երկրպագենք մեր Աստծուն, օրհնենք նրան մեր ողջ հոգով ու սրտով, որովհետև Աստված բնակվում է մեր փառաբանության մեջ, օրհնյալ ես դու Տեր, մենք ուզում ենք ասել, որ մենք քեզ սիրում ենք Տեր, մենք ուզում ենք ասել, որ դու միակ սերն ես մեր կյանքի Տեր, խոնարհվում ենք քո առջև, դու այստեղ
ես Հիսուս, քո գահը փառաբանության մեջ, մենք խոնարհվում ենք քո առջև, որպեսզի քեզ փառաբանենք, դու այստեղ ես Հիսուս, քո գահը փառաբանության մեջ, մենք խոնարհվում ենք քո առջև, որպեսզի քեզ փառաբանենք, Հիսուս, սիրում ենք քեզ և փառաբանում ենք քեզ, քո գահի առջև կանգնած մեծարում ենք քեզ, Հիսուս, սիրում ենք քեզ և փառաբանում ենք քեզ, քո գահի առջև կանգնած մեծարում ենք քեզ, դու այստեղ ես Հիսուս, քո գահը փառաբանության մեջ, մենք խոնարհվում ենք քո առջև, որպեսզի քեզ փառաբանենք, և ասենք սիրում ենք քեզ, Հիսուս, սիրում ենք քեզ և փառաբանում ենք քեզ, քո գահի առջև կանգնած մեծարում ենք քեզ, Հիսուս, սիրում ենք քեզ և փառաբանում ենք քեզ, քո գահի առջև կանգնած մեծարում ենք քեզ, Հիսուս, սիրում ենք քեզ և փառաբանում ենք քեզ, քո գահի առջև կանգնած մեծարում ենք քեզ, Հիսուս, սիրում ենք քեզ և փառաբանում ենք քեզ, քո գահի առջև կանգնած մեծարում ենք քեզ, երկրպագում ենք, օրհնում ենք քեզ, մեր ապավեն, մեր հույս, մեր Աստված, երբ եկան քեզ մոտ, Տեր, մեզ կյանք պարգևեցիր, երբ եկան քեզ մոտ, մեր ամեն վախերը վերցրեցիր, երբ եկան քեզ մոտ, մեր ամեն անխաղաղությունները վերցրեցիր և խաղաղությունով մեզ լեցրեցիր, Տեր, մեր կյանքում ինչ էլ վիճակ որ լինի, ամեն հարցի պատասխան դու ունես, Տեր, ամեն հարցի պատասխան քեզ մոտ կա, Աստված, թող ամեն ժամանակ ձգտենք, վազենք դեպի քեզ քո ներկայության մեջ, Տեր, և ասենք, Տեր, քո պատասխանը դուր, մեր ամեն ակնկալիքները և ամեն սպասումը քեզանից է, մեր Աստված, օրհնում ենք քեզ, օրհնում ենք քեզ, օրհնում ենք քեզ, երբ մեկնես սերքդ հզոր, կհանես ինձ խավարից, երբ երկար ես բազուկը, կպարտվի իմ թշնամին, երբ ինձ հետ է քո հոգին, սիրտս լեցված է անվեճ գոհությունով, երբ մեկնես սերքդ հզոր, կհանես ինձ խավարից, երբ երկար ես բազուկը, կպարտվի իմ թշնամին, երբ ինձ հետ է քո հոգին, սիրտս լեցված է անվեճ գոհությունով, քեզ անդադար
մանցը բարձենում է քո զորավոր գործերով օրդնյալ է իմ աստվածը որ ազատում է խեղճին նեղությունից Թեր կորտնեմ քեզ անդադար քո ողորմության համար իմ մանցը բարձենում Paravor gortserov ortnyale im asvatsa vorasatum e khertsi nemutsunits tog bartsrana anuna urakhana ipoki tog phailiko yeresa voluysov lertsvi hoki Ovani ev bahapar Hastatir im gnatska Kohoski mech Toh bartsrana anunat Urakhana im hoki Toh payliko yeresa Volusov letzvi hokis Ovani ev bahapar Հաստատին իմ գնացքը քո խոցքի մեջ Թող քո փառքը բարձրանա և փախչի իմ թշնամին Թող քո հոգին մեծարվի և գողություն բարձրանա Օրդնյալ է իմ Աստվածը որ ազատում է խեղճի Եվ փախչի մեր թշնամին Թող քո հոգին մեծարվի Եվ գողություն բարձրանա Օրդնյալ է իմ Աստվածը Որ ազատում է խեղճի նեղությունից Դեր կորտնեմ քեզ անդադար Ողորմության համար իմ անձը բարձենում է քո զորավոր գործերով օրդնյալ է իմ Աստվածը որ ազատում է խեղճին նեղությունից երբ մեկնես սերքդ հսո Գհանես ինձ խավարից Գողություն քեզ Գողություն քեզ Տեր Թող մեր սիրտը Թող մեր այսօրվա զոհերը Ընդունելի լինեն քեզ Աստվածի Թող մեր աղոթքը Ընդունելի լինի քեզ Տեր Թող մեր փառաբանությունը Ընդունելի լինի Սեր, մի անուշաբույր պատարակ ուղված դեպի քեզ Եվ դու մեծարվես մեր երկերով, մեր աղոտքով, մեր ծառայությունով Տեր, գողություն քեզ, գողություն քեզ, գողություն քեզ Սկյանքային, քոնե այն ամբողջովին,
Հավատում ենք, որ պետք է օրտնես հետագա ընթացքը դեր, որովհետև դու ասել ես, որ տեղ, որ երկու երեք հոգի աղաղված են, դու այնտեղ ներկա ես դեր, թող քո ուշադրությունը լինի այսօր այստեղ, քո պաշտամունքի վրա, եւ ամեն մարդկանց վրա, ովքեր հիմա դիտում են, թող քո օրտությունը, քո զորությունը, քո խաղաղությունը եւ ուրախությունը իշնի դեր Աստված, քեզ լինի փառքը, պատիվը եւ մեծարանքը, հավիտյանս հավիտենից, ամեն. Amen, amen. Halleluja, kes. Amen, si ajke, peras, tva zorti. Tere ortni. Shnorakalenk. Love. Ժամերի փառաբանության երկրպագության համար ողջունում եմ Հիսուսի անունով բոլորիս, ովքեր հիմա մեզ դիտում են, հետո կտեսնեն, այո, ովքեր որ կանգնում են այստեղ, շատերի համար, կներեք, շատերի համար իսկապես անսովոր մի պահա դալիճում դատարկ լինելը, չհաշված իհարկե ծառայողներ, ովքեր այստեղ ծառայում են, արդեն 3 ամսից ավել է Տեր օրհնի մեր Դավիթներին, Արմեն աղբորը, Սարգիսին եւ երկեցի խումբը, ովքեր որ այդ օրը ծառայություն են անում Տեր օրհնի ամեն մեկին, իսկապես գնահատվում է եւ այս ծառայության միջոցով շատ շատերը օրհնվում են եւ ուրախանում են։ Եվ նորից եմ գրկնում, ծանր ասա, ծանրային առումով, որ սովոր չենք, բայց քանի որ ծառայությունը գնում առաջ հենց այս նաև ճանապարով, մենք պետք է ուրախանանք սրա համար, փարտանք ամեն բանի համար, երբեք, երբեք, ժողովուրդ ջան, չասենք էսի սենց ինչքան, չգիտենք ինչքան, բայց մի բան, որ ծառայությունը գնում առաջ, փարտիրոջը, եւ մենք գոնե շաբաթը մի քանի անգամներ մենք ջրվում ենք հենց այս ճանապարով եւ ուրախանում ենք, բնականա, մենք պետք է ուրախ լինենք սրա համար։ Հետարքիր մի թեմայի մասին պետք է խոսամ, որ շատ է խոսած իմ կողմից, բայց կուզեմ
Ճիշտ է, շատերս արդեն գիտենք ինչ ճանապարներով ենք այսօր անցնում, ինչ դժվարություններով ենք անցնում, ոչ միայն Հայաստան երկրի մասին է խոսքը, ամբողջ աշխարհը, եւ անցնելով այդ ճանապարհով հասկանում ենք մի բան, որ Տերը բաներ է սովորացնում մեզ. Նեղության, դժվարության, խնդիրների մեջ սովորացնում է անցնել իր հետ։ Մենակ չես դու։ Տերը ասել է, որ ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը, ու այս խոստումը, այս խոսքը իսկապես դարձրել ավելի սեփականություն քո կյանքում այս օրերի մեջ։ Մենք ունեցանք դժվարություններ եւ երեք չի առաջորներ մեր համակողմերը գնաց հավիտենություն։ Մեր համար իսկապես ծանր ընտանիքի համար ծանր, բայց ովքեր ճանաչել են մեր համակողմերը միշտ ուրախություն են հիշել, միշտ այսպես հատկապես ճամբարային ծառայությունների ժամանակ ծերուրդ ճամբարային ծառայությունների ժամանակ ինչ մեծ ծառայություն արել եւ միչեւ ճամբարայինը եղել է սարկավակ, վերջապես շատ հրաշալի եղբայր, շատ հրաշալի ծառայող ընտանիքով հանդերձ, մենք իսկապես շատ կարոտ ենք իրան, այս ծառայության մեջ եմ ասում, իր ընթացքի, գործի, միչեւ կյանքի վերջը տիրոջը հավատարի մնալով, ծառայելով, թեկուզ տաններ, բայց ծառայություն կա, թեկուզ փոքրիկ, ինչ որ մի բան էր անում, պաշտամունք է սկսում, բայց ուրախություն էր, վերջապես եկեղեցում մեծեր ունենալը շատ մեծ պատիվ է, մեծեր ունենալը, խրատներ լսելը, իրանց փորձառությունը լսելը, մենք իսկապես կարոտում ենք։ Տեր օրհնի, ինչքան էլ ծանր է, բայց մեր համար քրիստոնյաների համար, քրիստոնյաների համար վաղճանը սկիզբն է հավիտենության։ Մեր համար վաղճանը մարդկային իմաստով, մեր համար ժամանակավոր բաժանում է, բայց լավ իմացեք, Քրիստոսով նույնիսկ հայտնության մեջ ասում է երանելի են, երանելի մարդիկ են, ու այդ երանության մեջ մենք մասու բաժին նաև ունենալու ենք, դեռ ունենալու ենք, այնպես որ մահից պետք չի վախենալ։ Եթե վախենում ես, մտածի դրա մասին, որովհետև օրերը շատ չար են, մենք չգիտենք, մենք անկեղծ չգիտենք, այս շաբաթ ես տեղ եմ, վաղը չգիտեմ որտեղ կլինեմ, կամ էլ այսօր երեկոյան։ Մենք պլանավորել ենք, գիտենք ինչ ենք անելու, ուր ենք գնալու, վերջապես երեկոյան ինչ ալինելու, մենք ուրախանում ենք, մենք ցնցում ենք, օրը, շաբաթը ոնց ենք պլանավորում, ծրագրավորում, այսինչ օրը սենց կանենք, այս մի օրը նես կանենք, ու հանկարծ, հատկապես այս օրերին շատ է այս օրինակը բերվում, բանը մարտ ամսին, կամ էլ չէ, մարտին չէ, փետրվարին պայմանավորվել են, որ հուլիսի 1-ին հարսանիքը ալինելու, կամ էլ այս տարի ծնունդս հոբելյանական է, մի հատ ճող ծնունդ կանեմ, ինչ եղավ այդ ծնունդը, նու որոշներն արեցին, հետո խրատվեցին, բայց սաղ պլանները խառնվեց իրար, սաղ ծրագրերը խառնվեց իրար, որովհետև վտանգավոր է, պետք չի հավաքվել, այսպես է պետք անել, այնպես է պետք անել, թեթև է պետք անել, այսինքն մեր ծրագրերը խառնվեց իրար, բայց ովքեր որ Աստծո կամքն են կատարում, շարունակում են կատարելը, ովքեր Աստծո հետ քայլում են, շարունակում են քայլելը, երանություն չի բասա։ Ինչքան լավ է, երբ որ դու մնում ես Աստծո մեջ, հավատարիմ մարդիկ սկսում են կորելը քո կողքից, ինչի համար, որովհետև մեղքի հետ խնդիր ունես, երբ որ դու մեղքի հետ հարցերը լուծում ես, տեսնում ես հավատարիմ մարդիկ սկսում են շատանալ քո կողքը, որովհետև հավատարիմ մարդիկ նա չէ, որ փողով են նայում, նաև որ նեղության, դժվարության ժամանակ քո կողքին է, խնդիրների ժամանակ քո կողքին է, ֆինանսապես չէ մենակ, այլ հավատարիմ մարդիկ, ովքեր Աստծո հետ քայլում են, սկսում են նաև մտածել մնացածի մասին, որտեղ ոչ միայն իրենց համար են ապրում, ապա նաև Տիրոջ համար։ Տեր օրհնի, ես ուզում եմ Հովանու ավետարանից մի տեղ կարդալ, 15-րդ գլուխ։ Կուզեմ, որ ուշադրությամբ լսենք Տիրոջ խոսքը, ոչ միայն այսօրվա մասին է խոսքը, այլ ընդհանրապես երեքշաբթի ես հակրկնել եմ սա, խմբային ժողովների ժամանակ, հինգշաբթի օրը, եթե հետո ես նայեմ, էլի նորից մի մտի նայի, տես ով է խոսում, կարճ արագ-արագ թեման սենց մի հատ արագի մեջ անցի, ու նորմալ արդեն, սա պատգամը լսեցինք, ուղղակի դու մասնակցի պաշտամունքին, մասնակցի, որովհետև այսօր ճանապարհներից մեկն է, աղբյուրներից մեկն է, որ դու Տիրոջ տան մեջ ես, քո անհատական կապը Աստծո հետ մի խառնի, այլ մեկտեղ հավաքվելը գոնե օգտագործիր այս հնարավորությամբ, ժամ տուր, առի տուր Աստծո խոսքը լսելու։ Հովանու ավետարան 15-րդ գլուխ, 8-րդ խոսք։
Սրանով իմ հայրը փառավորվեցավ, որպեսզի դուք շատ պտուղ բերեք, որ իմ աշակերտները լինեք։ Իմ աշակերտները լինեք։ 13-ի մեջ էլ է հիշացնում, որ իրար ուրա սեր ունեցեք, որ իմ աշակերտները լինեք։ Քրիստոսի աշակերտ լավ բան է լինել։ Աշակերտ այստեղ այնտեղ սիրո մասին է խոսում, այստեղ ընդհանուր առմամբ պտղի մասին է խոսում։ Պտուղ բերելու պատճառներից մեկը, ասում է, սրանով իմ հայրը փառավորվեցավ, որպեսզի դուք շատ պտուղ բերեք ու իմ աշակերտները լինեք։ Այստեղ խոսում է որդատունքի մասին, ճշմարիտ որդի մասին եւ հետարքիր, որ ճշմարիտ որդ ինքը որդն է, մենք ճյուղերն ենք, իրա վրա հաստատված, ծնվում ենք, մեծանում ենք եւ բնական է, մի տարի այսքան պտուղ կտան, գալ տարի այսքան, այս տարի ավելի շատ, ավելի շատ, որտեւ մենք իրա վրա հաստատված ենք։ Ես այդ համարները չեմ ուզում կարդալ, որտեւ շատ հրաշալի խոսքեր այստեղ ասում, որ հաստատված լինելով Տիրոջ վրա դու կանես ամեն բան, ամեն բան կարաս Քրիստոսով անել։ Թեկուզ հենց այս խոսքերի մեջտեղներում, այսինքն միջև էս 8-րդ խոսքը ասում է, առանց ինձ ոչ մի բան չեք կարա անեք ու ամեն, ամեն, որը մեկը, որ կասի, թե էդ էլ կանեմ, ես էլ կանեմ, ու իրա սրտում չկա Տիրոշմով անելը, կանգնելու է մի օր, ու Տերը թույլ կտա, Տերը թույլ կտա, որ Սուրբ Գիրքը ասում է, անիծյալն է այն մարդ, որ նաև անգամ իրա բազկին է ապավինում, ուրիշ մարդկանց մասին չի խոսքը, անգամ քեզ էս ապավինում, պետք չի, որ անես գիտական գնենք, պետք է Տիրոջը նայենք, Տիրոջը վստահենք ու կտեսնենք, որ պտուղ բերելու իսկապես նշաններից մեկն է, որ իմ աշակերտները լինեք։ Աշակերտ նշանակում է սովորող, սովորել, ոչ թե սովորացնել, այլ սովորել։ Ինչքան դժվար է դասատուի համար ուսուցչի, որ առաջի դասարանը գնում երեխեն, ատարն են սովորում, դա երեխեն ասում է, ես գիտեմ այդ ատարը, որ դուս գիտես, տատին է սովորացրել, մաման է սովորացրել, ես մեկն է սովորացրել, ու դասատուի համար շատ դժվար է մնացածին սովորացնել, ու այդ երեխեն ավելի շատ խանգարում է, այդ տարը սենց չէ, այդ տարը սենց է, այս տարը անգամ սկսում է ուղղելը, իսկապես դժվարություն է, աշակերտ պետք է սովորի ինքը, եթե աշակերտը սկսում է սովորացնել, դժվար է իրան սովորել, շատ դժվար է, իսկ Քրիստոսի աշակերտը երանի իսկապես հոգով աղքատներ, որտեվ նրանցն է երկնքի թագավորությունը, հոգով աղքատ միշտ պետք է լինես, միշտ դրա կարիք ունենաս, միշտ Քրիստոսի կարիք ունենաս, այսօր բավարարվես նրանով, որ այսքան ունես, չէ, մի բավարարվի, շատ ունեցի, եւ պտուղ տալու իսկապես նշաններից մեկը աշակերտ լինելն է, պտուղ պետք է տաս, որ դու իր աշակերտն ես, այսինքն առաջի դասարան, երկրորդ դասարան, 5-րդ, 6-րդ, կամաս-կամաս գնալու գործերը բարթանում է, դժվարանում է, երեխան գնալով ավելի շատ դասեր է սովորում, ավելի շատ է սկսում տանջվել, չարչարվել, որպեսզի հետո արդյունքի ստանա, արդյունք ստանա։ Բնական, ովքեր շատ սովորում են, արդյունք ստանում են, ովքեր քիչ են սովորում, արդյունք չեն ստանում, ովքեր իրանց գործի մեջ մասնագիտանում են, իրանց աշխատանքը ընդունվելու ժամանակ էլ իրանց գործերը շատ է հեշտ գնում, որտեղ շատ բաներ ինքը ժամեր, օրեր, գիշերներ չի քնել, որպեսզի ինչ-որ բան սովորի, իսկ հիմա իր համար շատ շատ դժվարություն չկա, մի արագ այդ հարցը գլուցի, որ բնակավարում է, որ լինես, չկատես մի բան, եթե դու մասնագետ ես ինչ-որ բանի մեջ, ասես չգիտեմ կամ չեմ կարա, եթե դու դրա մասնագետն ես, ինչ-որ հարցի լուծում կտաս, որովհետև դու սովորել ես ու մասնագետ ես դարը, դրա համար էլ թուղթ ունես, սերտիֆիկատ, մի խոսքով, բայց ինչի համար ես համարը կարդացի, այսօր պետք է խոսման աճման արգելքների մասին, ինչն է պատճառը, որ քրիստոնյան սկսում է անպտուղ լինել, պտղաբեր չլինել, սկսում է խնդիրներ առաջանալ իր կյանքում, սկսում է սառել, սկսում է բան չի սենց եղավ, բա ես մեկը խի սենց եղավ, ինչի համար այս պրոբլեմը իմ գլխին եկավ, ինչի համար իմ կյանքում այս դժվարություններն եկան, նայեք, դժվարությունները պետք չի խառնել պտղի հետ, որովհետև դժվարություն պետք է լինի, մեկ-մեկ մենք աղոտներ ենք անում, մեկ-մեկ մենք ինչ-որ Տիրոջ հետ բաներ ենք խոսում, որ մի պա, եթե Տեր ուզենա մեր հետ խոսա, մենք կամաչենք, ինչի թույլ տվեցի Տեր սենց բան եղավ իմ կյանքում, ասում է ամեն բաները բարի իմ գործակից է, իրան սիրողների համար, սիրում ես թե չէ, ասում է պատերազմներ լինելու է, դժվարություններ լինելու է, Քրիստոսով հալածանք պետք է կրես դու, եթե դու քրիստոնյա ես, Քրիստոսի հետևորդն ես, ասում ես չեմ եկել խաղաղություն անելու, մենք ընդհանուր առմամբ գիտենք, որ Քրիստոս եկել է խաղաղություն տալու, որտեղ ինքը խաղաղության աստված է,
որտեւ ինքը քեզ խաղաղություն կարա տա։ Բայց հետարքի մի բան կա ավետարանում գրված, ասում է, ես չեկա խաղաղություն գցել, եկա սուր գցելու։ Իհարկե ուրիշ իմաստ է դա ասում, բայց եթե մենակ այդ համարը մենք վերցնենք, մենք կմոլորվենք ուղղակի։ Որտեւ Քրիստոս այնտեղ ուրիշ մի բան ասում, որ անպայման դու պետք է անձատ ուրանաս, խաչը վերցնես ու իր հետևից գնաս։ Անպայման դա պետք է լինի։ Եվ բնական է, ովքեր չափից ավելի իր երեխային, իր ընտանիքը, աշխատանքը, գործը, անգամ ավտոմեքենան, անգամ տունը, մեբելը շատ է սիրում, ինքը Քրիստոս հետ գործ ունի։ Իսկապես գործ ունի։ Եվ ովքեր որ ապաշխարում են, առաջինը մեկ-մեկ լինում է, չէ՞, մանավանդ այն նոր սկսնակ ասում, բայց շատ ես ասել սենց Աստվածը, միշտ իրան ազում, իրան ազում։ Գիտեք ինչի՞, որտեղ երբ որ դու իրա վրա ես սիրահարվում, սկսում ես բոլորին սիրել, որտեղ այդ քո մեր մտածած սերը չի, այն Աստվածային սերն է, որ Աստված իսկապես փոխեց մեր կյանքը, եւ հիմա մենք կարողանում ենք սիրել այնպես, ոնց որ Աստված կսիրեր, չնայելով իրա վիճակներին, չնայելով այդ խնդիրներին, ապա նայելով Տիրոջը, Քրիստոսով մենք կարողանում ենք սիրել իրար, դրանով էլ ցույց ենք տալիս, որ մենք իր աշակերտներն ենք։ Ինչն է խնդիրը լինում, որ իսկապես գալիս է մի հատ իրավիճակ, գալիս է մի հատ իրավիճակ, որ սկսում է սառել, եւ սկսում է անպտղաբերություն քրիստոնյայի կյանքում։ Բայց ինքը կարա երկի, կարա փառաբանի, կարա եկեղեցի գա, ու ոչ օրերի մասին է խոսքը, ես ընդհանուր եմ ասում, որովհետեւ միջև էդ էլ մենք զգուշացրել ենք, մենք ասել ենք, պետք է ամեն բանի համար փարտաս Տիրոջը, շնորհակալ լինես, այն տանը, որ հավաքվում էր, եկեղեցուն, որ հավաքվում ենք, իսկապես գոհանանք Տիրոջից, որ Տեր, ես շնորհակալ եմ այս առիթի հնարավորության համար, որ ես հնարավորություն ունեմ քեզ փառաբանելու սուրբերի հետ մեկտեղ հավաքվելու անգամ, բայց հիմա այս առիթը չկա, եւ այդ առիթը չլինելով, չի նշանակում, որ մենք պետք է քրիստոնյաներս ուշադրություն չդարձնենք մեր հոգևոր կյանքին։ Այո, շատ անգամներ մենք չենք կարա ասենց ֆիզիկապես շփվել այս օրերի մեջ, բայց շատ անգամներ մենք մեզ բռնացնում ենք, ինչ եմ անում ես, եւ այս պատգամները հաճախակի, որ եղբայրների կողմից նաեւ հնչում է, թույլ տվեք, որ իսկապես Սուրբ Հոգին գործի մեր կյանքում, ինչ եմ անում ես, որտեղ եմ գտնվում։ Պատճառներից մեկն է, եթե օրինակ ընդհանուր, որ խմբային մանավանդ որ հարցը լներ, ինչն է պատճառը, որ մենք Աստծո հեռանում ենք, ինչն է պատճառը, որ քրիստոնյան սարճում է, առաջի բանը բոլորս համաձայնվեք, որ բոլորս կասենք, որ դա մեղքն է, ու ամեն, իմ ու ձեր միջև բաժանող պատը մեղքերն են մեր, իմ մեղքերը, ոչ թե Եվայի մեղքերը, այլ իմ մեղքը, որտեղ որևէ մեկը չի կարա ասի, այստեղ Աստված արդար չէր։ Եթե Հոբը ասում ենք, դու քո բոլոր գործերի մեջ արդար էր, մենք պետք է լուր մնանք, ուղղակի լուր մնանք։ Նայենք Տիրոջը, ինչ ճանապարհով է անցնում, ես ասեցի փորձություններ լինելու է, եւ այդ փորձությունները պատճառ չի, որ դու նեղվես, ասես, որ ես կարող եմ մեղք եմ գործել, ոչ, դու ասում ես մի ճանապարհով, որ դու պետք է հկվես, դու ասում ես մի ճանապարհով, որ դու պետք է իսկապես դառնաս կատարել Աստծո մարդը, որովհետեւ դու պտղատու ծառ պետք է լինես։ Երբ որ ծառը այգեպանը գալի, ասում է, «Էս ինչ է, ծառը հենց այնպես տնկած է, կտրի գցի»։ Ասում է, «Կլնի մի տարի էլ, էլի, մի տարի մշակեմ, գոմաղ լցեմ»։ Ոչ թե տերևների վրա, որտեղ են լցում։ Հողագործը լավ գիտի, տերևների վրա շատ թույն չի փչում, մանավանդ եթե հողի հետ կապ ունի, արմատների հետ կապ ունի, արմատների վրա լցում, հողի հետ է խառնում, որ այդ արմատը ջրվի, վերջապես սնուցանվի, արմատով մտնի ծառի մեջ, մի խոսքով, չեմ ուզում այդպես շատ խորանալ, եւ ծառը դառնա, սկսի առողջանալ եւ սկսի պտուղ տալ։ Աստված իսկապես ուզում է Աստված քո կյանքը ներսից փոխի, եւ այդ մեղքի այդ հարցերը դու պետք է լուծես, որտեւ Աստված լուծել է իր կողմը, քո կողմն է ամենասելը, քո կողմն է զղջալը, քո կողմն է ապաշխարելը, քո կողմն է, եթե 3 ամսից ավել արձակուրդ ես գնացը, որտեղ ես ժողովներ չի լինում, շատ մեծ խնդիրների մեջ ես, քո միտքը, քո սիրտը կապ չունի եկեղեցում հավաքկա թե չկա, ընդհանրապես կապ չունի, դու քո մտքով պետք է իսկապես տեսնես, որ դու Քրիստոսի մեջ ես, քո սրտով դու պետք է տեսնես, որ դու Քրիստոսի մեջ ես, եթե դա չկա, սարելա։ Սուրբ Գիրքը նորից եմ շարունակում, առաջի բանը, որ բաժանում է, դա մեղքն է։ Մեկ-մեկ լինում է, չէ՞, ասում են, վերջերում շատերի սերը պիտի սառի։ Սառում է, էլի։ Մեկ-մեկ լինում է, ասես, հավեսով սառել է, էլի, ոչ մեկ չի զանգում, ոչ մեկ լուր չի իմանում, ոչ մեկ չգիտեմ ինչ չի իմանում։ Ինչն է սառում, գիտեք։
Երբ որ անորոշությունը շատանա, շատերի սերը սարելու է։ Սուբյեկտն ասում։ Հայտնություն պետք չի, հատուկ հայտնություն։ Կարող է մեղք եմ գործել։ Հլուսադրություն դարձրել, այդ որ մեղադրում ես, դու անում ես։ Այդ որ դու բոլորից բողոքում ես, արդյոք ես անում եմ։ Ես ինքս քայլ անեմ, որ այդ հարցերը իսկապես քանդվի։ Այն սխալ բաները, այն սխալ ճանապարհով, որ դու անցնում ես, որոշումներդ ուղի։ Թարմացրա, ինչպես Իսրայել ազգը հաճախակի իր ուղտերը նորոգում էր։ Մեղ չէ սա, Տեր մեղք են գործը։ Տեր ես սխալն եմ արել, տիրոջ առաջ արի։ Եվ տիրոջ առաջ գալով վստահ եղի, որ Քրիստոսի արյունը մաքրում ամեն մեղք։ Ժողովուրդ, այնքան հետաքրքիր բան է, որ այնտեղ Հովանու թղթերի մեջ է հիշացնում, որ Քրիստոսի արյան մասին, որ Աստված այո, մեր մեղքերը Քրիստոսի արյունով ներել է, թափվել է, որպեսզի իմ ու քո մեղքերը ներվի։ Խոստովանել ենք, դարձենք եկեք ապաշխարել ենք, բայց Քրիստոսի արյունը շարունակում է մաքրել։ Եթե դու խոստովանում ես, եթե դու զղջում ես տիրոջ առաջ, վստահ եմ ասում, որ Տերը լիքը հարցեր կարա լուծի մեր կյանքում։ Ուրեմն, ինչն է արգելքներից մեկը։ Գիտեք, շատ արգելքներ կան։ Մարդ կարա քնած մնա ու աղքատությունը ճամփորդի պես գա։ Ճամփորդը մենք չգիտենք երբ է տուն գալի։ Դեգուզ այսօր տարբերակները մեծ է։ Զանգում ասում են կարան գան ձերտում, զանգում ասում են տունն եք, որ մի հատ գործ կախով, վերջը զանգելով այդ հարցը լուծվում է։ Բայց ճամփորդությունը ճամփորդի պես է, սուբյեկտ ասում է, շատ քուն սիրող է։ Իսկապես աղքատությունը ճամփորդի պես կարա գա քո տուն։ Հանկարծակի կարա գա քո տուն ու կասես, թե ինչի համար է լավ։ Մի փոքր բան է, էլի, մի քիչ քնում ես, ու ես չեմ ուզում սրանց վրա շատ ծանրանամ։ Փոքր բաներ են, որ հետո դառնում է մի հատ մեծ թամբալության պարճար։ Հավես չունեմ, էսի չկա, մի հատ գործ են առաջարկում, այսքան փող են տալի, այդքան ժամանակը չունեմ, ու կամաց-կամաց դառնում է քրիստոնյա մարդը ծույլ։ Այդ վել ասում են, ինչի ծույլացավ, էս խի սենց սխալ ճանապարհով գնաց, ինչի համար, ախր լավ փող են տալի, ինչի համար, դե քիչ էր փողը, որտեղ լիքը հարցեր կա։ Երբ որ մի փոքր զանգ քնի մասին առակացի մեջ է հիշացնում, 6-10, 20-13-ը, բայց խմորի մասին եմ ուզում հիշացնել, որ մի փոքր խմորը ամբողջ զանգվածը թթվացնում է, մի փոքր վատ խմորը, մի փոքր անեկդոտը, մի փոքր սխալ կինո նայելը, մի փոքր այս վատ պատկերները նայելը, մի փոքր, շատ չես նայ, այդքան սխալ բան չի այդքան, արդեն հասել եմ միտքը, որ այդքան էլ վատ չի։ Գալիս է մի հատ իրավիճակ, որ դու կարաս հանգիստ, չգիտեմ ինչեր նայես, ինչեր լսես, ում հետ շփվես, ինչ շրջապատի մեջ ես։ Մոռացել ենք, որ Սալմոս առաջինը իմ ու քո մասին է խոսում, այն առաջի հատվածը։ Երկրորդը մերը չի։ Երկրորդը, որպեսզի դու իմանաս, սենց բան էլ կա, անբարեշտության կյանք էլ կա, իմանաս, որ երանելի մարդ ես, երբ որ դու իսկապես տնկված ես ջրի մոտ, երանելի մարդ ես, երբ որ դու տիրոջ հետ ես քայլում։ Եվ նայելով տիրոջը, այո, Տերը շատ անգամներ է ուրախանում, գովում նաև քեզի, որ դու իրա մեջ քայլում ես, որ առանց իրա ոչ մի բան չեն կարող անել, որ այն ինչ որ անում ես, բնականա Տերն է փառավորվում, ասում է, տեսնելով ձեր բարի գործերը, կփառավորեն հորը, որ երկնքում է։ Նայեք, փոքր բաներ են սրանք, բայց արգելքներ կարան լինեն, որ դու անպտուղ դառնաս մի օր։ Իներցիայի այդ, երբ որ ավտոմեքենան անջատում ես կամ կանգնում ես կամ վերջապես հատուկ տենց, երբ որ ընթացքը կանգնում ես, լավ, երբ որ ընթացքը կանգնում ես ավտոմեքենայի, ինչ-որ մի թեթև, ինչ-որ մի պտույտ է լինում, իներցիայը, որ առանց ինչ-որ էներգիայի, այդ մոտոր ասեմ, ինչ ասեմ, պտտվում ես, դու այդ էներգիան չես տվել իրան, հեծանիվով անգամ, հեծանիվ ես քշում, մի հատ ընթացքը, որ կարաս հեծանիվը չքշես, բայց այդ հեծանիվը գնում է, որտեվ վերջապես ներքև ես իջնում, ընթացքը նենց է, որ դու կարաս առանց ուշ ներգործելու այդ հեծանիվը գնա հանգիստ։ Երբ որ մարդ կանգնում է, մտածում է, ամեն ինչ շատ լավ է, վերջապես քրիստոնյա, երբ որ կանգնում է, մտածում է, ինքը չի կանգնի, ինքը գնում է, որտեվ իներցիա գոյություն ունի, որտեվ մի հատ ընթացքը, որ ինքը գնում է, շատ լավ է, ուր է գնում, ուր է գնում։ Եվ ուր ես գնում հիմա դու, եթե դու էներգիա չես օգտագործում, եթե ինչ-որ մի ուժ, ինչ-որ մի գործնեություն չես անում դու, ուր ես գնում։ Մենք գիտենք, նորից եմ ասում, որ քրիստոնյայի վաղճանը սկիզբն է հավիտենության։ Եթե մենք հավիտենության համար ենք ապրում, ինչ-որ բաներ պետք է հեռացնենք մեր կյանքից, արգելքներ, արգելքներ։ Եվ մի փոքր վատ խմորը կարող ամբողջ զանգվածը թթվացնի, մի փոքր լավ խմորը
կարա ամբողջ զանգվածը Սուրբ Սարքի դարձնի մի փոքր այդ մի փոքրը Աստու խոսքը կարա լինի այդ մի փոքրը Քրիստոսի այրունը կարա լինի այդ մի փոքրը Աստու ներկայությունը կարա լինի որ քեզ սկսի դարձնել ձյունի սպիտակ մաքրել ուղակի բանական անխարտախ կաթով փափագեցեք միջև փրկություն այսինքն միջև փրկություն մենք մեծանալու տեղ ունենք պտուղ բերի ավելի շատ ավելի շատ չի ասում պտուղ բերես ու վերջակետ ավելի շատ պտուղ բերես մենք գիտենք սրանք նայեք մենք տեղյակ ենք ու կուզեն որպեսի արգելքը հեռացնենք ես ուզում եմ մի հատ մեծ արգելքի մասին խոսալ այսօր ու ճիշտ ասած այս մեծ արգելքի մասին շատ է խոսածվել հատկապես իմ կողմից չեմ ասում շատ ես եմ խոսածը որտեղ եղբայրներն են խոսածը բայց կուզեմ որ այս արգելքը հենց երեք ուղակի աղոթում է ասի Տեր ինչ կուզես որտեղ այս օրերին իսկապես շատ կարիք ունենք Աստու ներկայության տիրոջ մոտ առաջնորդվելու տիրոջը իսկապես թե մխիթարության որտեղ իսկապես դրա կարիքը շատ ունենք եւ այսօր պետքա հենց մի արգելքի մասին շատ խոսամ մերկուսը իհարկե ասեցի սրանց մասին չեմ ուզում անդրադառնալ պետքա խոսեմ ներման մասին ներման որ մեր կյանքի իսկապես շատ հարցերա արգելափակում ներում որ շատ հարցեր իսկապես կանգնացնում է մեր ծառայությունը կանգնացնում է որովհետև քայլ չեմ արել դեպի Իրան քայլ չեմ արել դեպի ապաշխարություն քայլ չեմ արել դեպի դարձի գալու Մաթեոս ավետարանի մեջ նախ միչև Մաթեոս ավետարանը ինչի համար եմ ուզում հենց սրա մասին հիշացնել հետարքիր բան է երբ որ հայրմեր աղոթքը վերջացնում ենք հայրմերի աղոթքը աղոթքը գրքում Մաթեոս ավետարան 6-րդ գլխի մեջ որ կարդում ենք աղոթքը վերջանալուց հետո կարծես միտքը շարունակում է որովհետև եթե դուք որովհետև եթե դուք այսինքն որովհետև Վերևի միտքն է շարունակում, որ քո թակավորությունը գա, վերջապես ամեն օրվա հացը տուր, ներին մեր պարտքը ինչպես մենք ենք ներում, փորձության մի տանի, որտեվ վերջապես չարից ազատի, մեզի խնդրանքներ են սրանք, և քոնն է, որտեվ քոնն է թակավորությունը, զորությունը, փառքը, ու շարունակում ամեն, որովհետև եթե դուք մարդկանց իրենց ցանցանքները ձեր չներեք, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ պիտի չները։ Իսկ եթե դուք ներեք, կներեք, ես մի քիչ խառը կարդացի, որովհետև ընդհանուր եմ ուզում նայեմ, բայց արեք 14-ը կարդամ։ Վասի, եթե դուք ներեք մարդկանց իրենց ցանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ պիտի ները։ Իսկ եթե դուք չներեք մարդկանց իրենց ցանցանքները, մարդոց, ձեր հայրն էլ ձեզ պիտի չները ձեր ցանցանքները։ Այսինքն հայրմերի աղոթքից հետո մի հատ էլ է կրկնում։ Կրկնում է ու չգիտեմ ինչքան եք նկատել, ես շատ եմ նկատել, որ ամեն օր, միգուցե ամեն ժամ, օրը մի քանի անգամ հնարավորություն ունես նեղանալու, վիրավորվելու և նաև վիրավորելու, և նաև նեղացնելու։ Ես ինքս բռնացրել եմ ինձ, վիրավորել, նեղացնել, ու ինչ ենք անում դրանից հետո, ինչ քայլեր ենք անում մենք։ Ես ասեցի, որ արգելքը, որ մենք խնդրում ենք, բայց այդ արգելքը շատ անգամ մեզ խանգարում է ու ես նորից կարամ ասեմ, որ մենք կարանգանք ծառայություն անենք, երկենք, փառաբանենք, այցելենք, ինչ-որ մեկին զանգենք, ուրախացնենք, հոգևոր խոսքեր, բայց փառ Տիրոջը, ինչ լավ է, որ ես այս մաքսավորի նման էլ չեմ, հնարավոր է նման բաներ լինի, հնարավոր ես իմ սիրտը սառացնեմ, հնարավոր երբ որ իրա ձայնը լսեմ, իմ սիրտը խստացնեմ, որովհետև այդ խոսքը ինձ է ուղված, երբ որ նրա ձայնը լսեք, չխստացնեք, ինձ ահոված։ Երբ որ ասում է, ուրեմն, եթե թե եղբորը թեթ, ուրեմն Մաթեոս 5-րդ գլխի մեջ խոսում է եղբոր հետ բարկության մասին է խոս գնում ու 23 խոսքը։ Ուրեմն, եթե քո ընծած սեղանի վրա բերես, հո միտքդ գա, թե քո եղբայրդ քեզի դեմ բան ունի, այդ ընծան թող սեղանի առաջ, գնա առաջ եղբորդ հետ հաշտվի ու ետքի եկուր, որ քո ընծան մատուցես։ Շատ հրաշալի դպրոց է սա, Քրիստոսի դպրոց անցնել, Քրիստոսի դպրոց, որ քեզ տանում է խոնարհության,
ստեղ հետարքիր մի հատ խոնարհության դաս կա։ Տեր ջան, եթե իմ եղբայրն է քո իմ դեմ բան արել, ես պիտի խոնարհվեմ այդ համ իր մոտ, թե ինքը պիտի գա։ Չէ՞ որ ինքն է այդ սխալն արել։ Բայց ու գիրքը ստեղ մեզ դաս է տալի։ Եթե իհարկե այն էլ կա, որ ինքն էլ պետք է գա, բայց ստեղ սովորացնում ես այս մի բան։ Եթե հիշես քո եղբայրդ քո դեմ բան ունի, գնա ընծատ։ Հետարքիրը չի ասում այն եղբայրը ընծան բերել է սեղանի մոտ, չգիտենք, բայց դու ես բերել ընծան սեղանի, այն սեղանի, որ զուհաբերություն է, այն սեղանի, որ դու պետք է երկրպագես, փառաբանես, տիրոջը ասում է թող, համբերի, գնա եղբորդ հետ հաշտվի, արի այդ ընծան նոր մատուցի տիրոջը։ Եթե ես եղբորս հետ խնդիր չունեմ, ազատ եմ ես։ Բայց եթե եղբայրս խնդիր ունի, եթե հոգևոր մարդ ես, եթե դու ես Աստուն ավելի մոտիկ հասնեն եղբայրը, Սուրբ Գիրքը ասում է, կներեք այս օրինակը, որ հենց մի անգամ սենց ասեցի, դու ես լավ լուրջ հոգևոր մարդը, Սուրբ Հոգին քեզան ընկստացրե, դու պետք է այդ քայլն անես, ուղղակի անես, դա մարմնավոր եղբայրդ կլինի, հոգևոր եղբայրդ կլինի, բարեկամ կլինի, հարևան կլինի, վերջապես աշխատանքի վայրի մեկն ու մեկը կլինի, դպրոցում ինչ-որ մեկի հետ կապված, ուսանողական, մի խոսքով, արեք անունները սենց չառանձնացնենք, ինչ-որ մեկի հետ խնդիր կա, ու ինքն է խնդիրը, որ ինքն արե դա, ինչ-որ մի բան արե սխալ, որ դու նեղացել եք, վիրավորվել եք, Սուրբ Գիրքը ասում է, ես ավելացնեմ, զանգի հաշտվի, հնարավորություն չկա իրան տեսնելու, զանգի ինչ-որ հարց լուծի, հարցեր լուծի, որպեսզի քո աղոթներին արգելք չլինի, որպեսզի քո հոգևոր պատուղի արգելք չդառնա դա, ու դա կարա դառնա, գիտեք, երբ որ դու կանգնացնես, երբ որ դու կանգնացնես, հլը տեսնեմ երբ ախոնարվելու, հլը տեսնեմ երբ ալինելու, հլը տեսնեմ, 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 ու գալիս է մի հատ պա, որ դու ուզում ես սառելը, որ հավես չես անում էր զանգես, անցել է դին, էլ հավես չես անում ինչ-որ մի բան անես, որովհետև քո մեջ ինչ-որ մի բան է սառը, ու դու գիտես, որ ինչն է պատճառը, Սուրբ Գիրքը ասում է, հիշի որտեղից ես ընկել, հիշի, և եթե Սուրբ Գիրքում կան բաներ, որ մեզ օգնում են, մենք պետք է բռնենք այդ խոսքերը, և գնանք առաջ, ինչքան մենք նայենք տիրոջը, այնքան կտեսնենք Աստծո գործերը մեր կյանքում ավելի մեծ գործեր անում, ավելի մեծ գործեր անում, ինչ որ խնդրենք, Սուրբ Գրքում Մատթեոս Մարկոս ավետարանից մի տեղ եմ ուզում կարդալ, թեզեն ու դասն այնտեղ սովորացնում, որ հավատքով խնդրեք, պետք է դա լինի, որտեղ աշակերտները զարմացան, ես ինչ կատարվեց, մի անգամուց ես թեզենին անպատուղ էր, մի անգամուց չորացավ, մի անգամուց, նայք, աղոտքից հետո, սրա համար ասում եմ ձեզի, 11-րդ գլխի, 24 խոսքը, սրա համար ասում եմ ձեզի, ինչ բան, որ աղոտքով խնդրեք, հավատացեք, թե պիտի առնեք, ու պիտի լինի ձեզի, երբ աղոտ կանեք, երբ աղոտքի կայնեք, ներեցեք, եթե մեկուն դեմ բան ունեք, որպեսզի ձեր հայրնալ, որ երկնքումն է ձեզ ներեց ձեր հանցանքները, իսկ եթե դուք չներեք ձեր հայրնալ, որ երկնքումն է պիտի չներեց ձեր հանցանքները, նույն բանը կարդում ենք ստեղ, ստեղ խոսում է հայրմերի աղոտքից հետո, հետարքիրը նաև նայում ենք, տեսնում ենք ընդեղ, որ ինչ-որ մի թզեն ու դաս է սովորացնում Տերը, ու լիքը բաներ կա, գիտեք, սենց դասեր սովորացնելով, վերջում ասում է, աղոտքի եք կանգնում, Հովանու թուղթը հիշացնեմ, եթե մեր սրտերը մեզ մեղադրում, անսված մեր սրտերից մեծ է, եթե կանգնում եք աղոտքի, եթե կանգնեք սրբության առաջ, եթե կանգնեք տիրոջ առաջ, Սուրբ Հոգին հնարավոր չի քեզ չհիշացնի, մատը չդնի ինչ-որ մի սխալ տեղ, ինչ-որ մի լավ տեղ անգամ, ինչ լավ արեցի, բարի հավատարիմ ծառա, իսկապես դու ինձ ուրախացրիր այսօր, այս հարցի մեջ սխալ բան արեցիր, լավ կլինի հաշտվես, լավ կլինի ներողություն խնդրես, լավ կլինի այս հարցին լուծում տաս, որ Տերը փառավորվի, ոչ թե դու, այնքան լավ բաներ ասել որ ասում Տերը, որ հավատքով ինչ-որ խնդրես կառնես, հալելույա, ու մենք սկսում ենք հավատքով խնդրել, ու Սուրբ Հոգին ասում է, այդ մեղքի հարցերը ես եմ լուծելու, թեկուզ լուծել եմ տարիներ առաջ, հազարավոր տարիներ առաջ, դու խիչ ես լուծում, մենք տիրոջ հետ ուզում ենք իսկապես հաշտ լինել, մարավանդ այս օրերի մեջ, Տեր, դու ինչ-որ ասել, չէ՞ որ դու ասել ես, խնդրեցեք ու պիտի լինի, ի՞նչն է պատճառը, որ չի լինում, ես խոսում եմ ներման մասին, մեղքը չեմ ուզում մեղքի հիշացնել, որովհետև մեղքի հարցերը դու պետք է շուտվանից լուծած լներ։ Եթե կա մեղք, այդ հարցերին լուծում տուր, որովհետև Քրիստոս պատրաստ է այդ ամեն ծանրությունը վկայելու։ Բայց ես ուզում եմ ներման հետ կապված շարունակեմ խոսալս,
որտեւ այսօր մարդկանց հետ մենք գործում ենք, շփվում ենք մարդկանց հետ։ Մենք չգիտենք վիրավորեցինք, նեղացրեցինք, մեր արած քայլով, մեր չարած քայլով, անում ես, խոսում են, չես անում, խոսում են, լումա չէ՞ դες բաներ։ Ասում են, ավելի լավ է չանեմ։ Ավելի լավ է այս մարդը չշփվեմ, ատես չի։ Փախնել դժվարություններից հո մենք վախկոտ չենք։ Դու արա, տիրոջ համար արա, թող խոսան։ Ոչինչ, թող խոսան։ Բայց արա այնպես, որ տիրոջը հաճեսնես, ոչ թե մարդկանց։ Սուրբ Հոգին ինչ-որ մի բան ա դնում քո սրտում, ինչ-որ մեկին անելու, ֆիզիկապես, նյութապես, ինչ-որ մի բան անելու, որովհետև դու իր այդ խնդիր ունես։ Արա մի բան, որ ինքն էլ ամաչի։ Մեկ-մեկ լինում ա, չէ՞, դեպքեր, երբ որ օրինակ Հիսուսին հիշում եք ով զարմացրեց։ Մենք մեր կյանքում շատ բաներ կարանք օրինակներ բերենք, արեց սխալ բան, ես անում եմ բարին։ Որովհետև Սուրբ Գիրքը ի՞նչ ա սովորացնում։ Բարի ու վախտի չարին։ Ես ի՞նչ եմ անում։ Էս դու եկել ես կռիվ անես իմ հետ։ Էս դու եկել ես ինչով հարց լուծես։ Հեսա տես ես ի՞նչ կանեմ քեզի։ Հետաքրքիր ա, Տեր ի՞նչ ասեց։ Տեր ավելի շատ հանդիմանում էր կեղծավորներին, դպիրներին, որ անում են, սովորացնում են բաներ, բայց իրանք դա չէին անում։ Հանդիմանեց իրանց, բայց ովքեր որ եկան իրան հալածելու, իրան նեղացնելու, իրան տանելու խաչը, ասում է, չեմ կարա, հորս խնդրեմ, այսքան գունդ ուղարկեր, չեմ կարա, բայց չարես դա։ Աշակերտներ ինչ-որ մի տեղ էին ետում Հիսուսի հետ, գնացին մտան այսինչ տեղը, վերջապես վայրի անունը չեմ հիշում, բայց Հովանեսը, որ սիրո առաքյալ էր, ասեց, Տեր, մի հատ ասա թու կրակիչն ես, գյուղը վառի սենց։ Այսինքն սրտի Տեր մարդկանց հետ Աստված գործեր անում, թեկուզ դառա սիրո առաքյալ, թեկուզ հետո Աստված լուրջ գործեր արեց բոլոր աշակերտների հետ, շատ մեծ գործեր արեցին, որովհետև Սուրբ Հոգով լեցվեցին, որովհետև արեցին բաներ իրանց ուժերին չվստահելով, նայեցին տիրոջը ու գնացին առաջ։ Աստված ի՞նչ է անում մեր կյանքում, ի՞նչ է անում քո կյանքում, ուզում ա փոխել, ինչ որ մի հարց, որ մեկի հետ խնդիր ունես, ուզում ա, որ այդ հարցին լուծում տաս, իսկապես ուզում ա, եթե հաճախակի կրկնվում ա սա, հաճախակի հիշացվում ա, ասում ա, ինչպես Քրիստոսով Աստված ներեց մեզի, Աստված ներեց, այնպես էլ դուք իրարու մեղքեր ներեք, ներեք, ներեք իրարու հանցանքներ, որտեղ մենք նոր մարդ ենք, Քրիստոսով նոր մարդ, նոր ստեղծագործություն, ու նայելով Քրիստոսին իրար լման հասակը պետք ա ունենանք, հասնելու ա այդ օրը չգիտեմ երբ կլինի, չգիտենք, շատ եղբայրների, շատ քույրերի օրեր վերջացավ ես երկրավոր կյանքից, բայց մի բան, իրանք հավիտենության մեջ սկսել են արդեն վայելել տիրոջը, որտեղ մենք սա ենք քարոզում, խաչալ Քրիստոս, իսկ խաչալ Քրիստոս չի եկել ող պահելու, մուռ պահելու, հեսա կտենաս, հեսա կտենաս, հեսա տես ի՞նչ կանեմ, ի՞նչ պետք անես, մի քիչ ժղայնացած ես, ոչինչ ասել ես, գնա տիրոջ առաջ խոնարհվի, մեկ է տենում ես, Տեր, ես ի՞նչ եմ խոսացել, Տեր, ես ես է ասում, հեսա տես ի՞նչ եմ անելու, ամաչում ես քո ասածներից, որտեղ տիրոջ ներկայության մեջ ես, որտեղ ընծան չես բերել մատուցելու, եկել ես տիրոջ առաջ խոնարհվելու, Տեր ինձ ուշտու, որ ես հետ ամ այդ մարդու հետ խոսամ, շատ լավ ա, ինքը ուշ կտա, ուշտ ուր, որ կարողանամ զանգեմ իրան, ինքը կտա, մի հատ զանգի կտենաս ինչ կլինի, հավատացեք սա իրականություններ են, այն չի, որ մենք Աստված ներել ա մեզի, փառք տիրոջը, ամեն ինչ լավ ա, ես ազատ եմ, փառք տիրոջը, կարանք մենք էսենց բերանացու ասենք, բայց լինում ա պարագաներ, լինում են պարագաներ, գիտեք, երբ որ Տերը թույլ ա տալի, հավատացեք, Տերը թույլ ա տալի, որ ճանապարհով անցնես, ես էլի եմ կրկնում, որպեսզի դու ընտիր գտնվես, որտեվ ամբողջ գիրքը Աստծո շունչն ա, չի եկել մենակ խրախուսելու, ուրախացնելու, քաջարելու, եկել է նաև հանդիմանելու, խրատելու, հանդիմանելու, լավ բարեր են, ինչքան եք սիրում հանդիմանություն, ինչքան եք սիրում խրատը, բայց ինչքան եք սիրում տիրոջ առաջ իսկապես խոնարհվելը, ես նորից եմ ասում, մեր համար ուրախություն չի, որ այսպես պաշտամունքները սենց օնլայն ա գնում, բայց պետք ա փարտանք տիրոջը, որ այս հնարավորությունը մենք ունենք, ունենք այս հնարավորությունը, ուրախացի դրա համար, բայց քրիստոնյան, քրիստոնյան, ինքը երբեք, երբեք պետք ա չհանգստանա, քնած ժամանակ էլ ինքը պետք ա լավ երազներ տեսնի, հետաքրքիր երազներ, եթե տեսնում ա, դուրս ա գալի աշխատանքի, ինքը պաշտամունքների չի գալի, ծառայություններ չի կարում անի, գնում աշխատանքի, տուն ա գալի, խանութ ա մտնում, էս անում, էն անում, տենում ա մեկը ներվայնացրեց, ինքն էլ ա ներվայնանում, գործի տեղ ինչ-որ մեկը ջղայնացրեց, ինքն էլ ա ջղայնանում, վերջը ինքը լավ ապրում ա կյանքով,
Քրիստոնյա պետքա տարբերվի մնացածի հետ։ Այո, շատ անգամներ որ մենք լսում ենք, որ դու ուրիշ մարդ ես, դու ուրիշ ես, թող դες պետքա լինի դա, բայց պետք է տարբերվես դու։ Շատ պետքա տարբերվես մնացածից։ Եվ պետքա տարբերվես, որ եթե բոլորը նեղացնում են ինչ-որ մեկին, դու պետքա տարբերվես։ Ես հիշում եմ մի անգամ աշխատանքի մի տեղ է մտել աշխատանքի, նոր մտել ենք այդ տունը, վերջապես գործիքի կարիք կար, այնպես ստացվեց, որ այդ գործիքը պետքա վերջապես այդ մարդուն դիմեի, այդ մարդը մի քիչ մեծ-մեծ խոսած, դե տարիքով փոքր էս, մի շուտվա բան եմ ասում, այդ մարդը տարիքով մեծ էր, վերջը փող ուզես բան, ասի ինչ-որ է, այդ փողը կտամ, խնդիր չկա, ուղղակի պետքա այդ ստանոկով ինչ-որ այդ ապրանքը կտրվեր։ Վերջապես իմ հետ մի քիչ թարսվելով, ասես մունաթով բանով, դեսել ասի լավ, խնդրի չի, տարիքով մարդը սուս մնանք։ Սուս մնանք այն առումով, որ ավել պակաս բան չխոսած։ Հանգիստ ինքը մեծավարի ասես խրատներ տվեց, ասես ասես չի լինես, ասի լավ, ինչ որ է, քո ասածնա թող ասես լինի։ Բայց իմ հետ հետո իմացա, որ ես հոգևոր եմ, իմ սկսեց թարսվելը, սկսեց մի քիչ ուրիշ ձևի խոսալը, բնական է, մի քիչ հասկացնում է, որ պետք չի ասես։ Եկա մի հատ իրավիճակ, որ աշխատանքի վայրում, չգիտեմ ինչ եղավ, ոնց եղավ, ես աշխատում եմ, եկա տեսնեմ, որ այդ մարդուն աշխատավորները ուզում են ծեծեն։ Ես էլ ուղղակի չկանգնեցի, որովհետև բոլորն է գիտեն, ասենք, ով եմ, արդեն առիթեր եղել խոսալու, ես ուղղակի չկանգնեցի տեսնա ոնց են ծեծում այդ մարդուն։ Ուղղակի խառնվա, ուղղակի մտա իրանց մեջ, ասում եմ, հերու գնացեք, որովհետև տարիքով մարդ, վերջապես իրանք էլ այդքան է տարիքով, չեմ ուզում շատ մանրանալ։ Առանձնացրեցի, բաժանեցի, ասի վերջը տեղը նստացրեցի, մի քիչ է խմացային, ժոր դրանից հետո այդ մարդը սկսեց իմ հետ լրիվ ուրիշ ձևի փոխվել։ Ես իրան ինչ եմ արել։ Մենակ ինքը ինձի քարակց է։ Քարակց է ուղղակի։ Ինչ եմ արել ես իրան։ Ոչ մի բան։ Ֆիզիկապես ես նայելով ոչ մի բան։ Բայց հետո այնքան մոտիկացավ այդ տարիքով մարդը, անգամ հասավ այն վիճակը, որ գնացել եմ իրանց տուն աշխատանք եմ արել։ Ինչի համար հանգիստ մի բան կարա եւ ինչ լավ էր, տեսար Աստված իմ կողմն էր, տեսար ոնց է ծեծում, այ հիմա խրատվի իմացի ում ես կպե։ Ոչ, ով ա քո սրտի գային, ով ա քո սրտի մեջ, ով ա մուր պահելը, թշնամանքը, ով ա դու պետք է իսկապես տիրոջ առաջ հաճախակի բերես տիրոջ առաջ քո սիրտը։ Մի ասա, որ ես նորից եմ հիշացնում, մի փոքր բան ասեցի, չէ, բայց ներման հետ կապված լինում է պարագաներ, որ մենք ֆիզիկապես կարողանում ենք իրան ներել, ֆիզիկապես ասած մենք մտքով վերջապես հասկանալը, որ հա, ես ներել եմ իրան, խնդիր չկա, պրոբլեմ չկա, բայց ի՞նչն է պատճառը, երբ որ եղբոր հետ կապված խնդիրներ ես ունենում։ Եղբայրը այստեղ Սուրբ Գիրքը ասում, Մատթեոս ավետարանն եմ ծածը, չներող առաքի, ծառայի առաքի մասին է խոսք գնալու, եւ հետարքիրա Պետրոսը միջև այդ խոսումը մեղանչով եղբոր մասին, վերջապես եղբայրը, եթե մեղանչելա գա, հետո եթե չի լսում, երկուսի հետ գա, եթե եթե չի լսում, եկեղեցու հովին ասը, վերջապես ցենց սովորացնելով գալիս է ու Պետրոսի հետ մի հատ հարց առաջանում. Տեր, քանի անգամ ներեմ եղբորս, ու այդ հարցի պատասխանը ինքը գիտեր արդեն, եղելա որ հարցը տալիս եք, բայց գիտեք այդ պատասխանը, սաղետել եղած կլնի, թե պատասխանատուին եք հարց տալի, թե այս մեկին եք հարց տալի, այն մեկին, բայց այդ պատասխանը դու գիտեք արդեն, այնքան լավ որ դու հարց ես տալի ու չգիտես ինչ անես, այնքան հետաքրքիր է սա, բայց Պետրոսը գիտեր, միջև 7 անգամ, ծեր, այդքան էլի գույն էլնի, գոնը այդքան էլի, որովհետև շատ են նեղացնում միգուցե, շատ են այդ խնդիրները շատ մեծ է, ում ներենք, լինում է, չի ասում, երբ որ ինչքան ներում եմ, այնքան գլխից եմ նստում, լինում է պարագաներ, բայց ես միջև առակի կարդալը մի բան ուղակի հիշացնեմ, որովհետև լինում է պարագաներ, որ ինչ-որ մեկի հետ խնդիր ես ունենում, լավ ընթարվել եք, նեղացել է, վիրավորվել եք, վերջապես վիրավորել ես կամ դու ինքնավիրավոր ես ու ասում ես իր այդ շփում չեմ ունենա, որովհետև աշխարհիկ մարդ է, որովհետև մեր հավատակիցը չի, ու ասենք ազատ ես լինում, ասեմ, որ դա սխալ է, ասեմ ինչ առումով։ Միգուցե ես հիմա այստեղ ասենք սովորացնող եմ, ես էլ չմտածեք, որ ես դրա կարիքը չունեմ, բայց Սուրբ Գիրքը ասում է, որքան հնարավոր է բոլոր մարդկանց հետ խաղաղություն ունեցեք, եւ այսօրվա թեմային անդրադառնամ, ոչ մեկի հետ խռովի եղի, ոչ մեկի հետ, մեկ-մեկ լինում են, չէ, մարդիկ, որ ճանապարհին են, գնալու ճանապարհին են, մահվան ճանապարհին են,
սկսում եմ բոլորից ներողություն խնդրել։ Ու բոլորին չասեմ, բայց մեծամասնությունը ներողություն խնդրել, այս մեկից սենց անել, այն մեկը սենց, այն մեկը նենց, ասում եմ սաղ այդ հաշտվով գնաց։ Սաղ այդ հաշտվով գնաց։ Ոգևոր մարդիկ իսկապես նման քայլեր են անում, գիտեք։ Զանգում են, հանդիպում են, չեմ ուզում իրար այդ խնդիր ունենանք, ուզում եմ, որ հաշտ լինենք։ Ես չեմ անում դա, որ կարող եմ հեսա վաղը մահանամ, չէ, ես ուզում եմ իրար այդ հաշտ լինենք։ Ես չեմ ուզում ծանրություն լինի, ես չեմ ուզում ինչ-որ խնդիր ունենանք, դա բարեկամ կլինի, ինչ ուզում, ով ուզում ա լինի, իմ շատ հարազատ մոտիկս կլինի, որ կարող ա ընդհանրապես ես տարի մեկ կտեսնեմ, նոր տարուց նոր տարի, չգիտեմ, ես երբ եմ իրան տենում, բայց առի ստեղծի, իրա հետ հաշտվի, իրա տուն մի գնա, բայց իրա հետ հաշտվի, հաշտվի այնպես, որ փողոցում կլինի, վերջապես հեռախոսով կլինի, իրա հետ կարնաս ազատ խոսաս, ազատ շփվես։ Պարտադիր չի դու իրա այդ մեծ ընկերություններ պետքա վերջապես բարեկամական կապերը պետքա շարունակվի, ոչ, բայց հաշտվի իրա հետ, ով ուզում ա լինի, դա ծնող կլինի, երեխա կլինի, ով ուզում թոր կլինի, պապի կլինի, տատի կլինի, բոլորի հետ հաշտվեք, բայց մի շարունակեք իրանց հետ ընկերություն անել, ես կներեք, որ սենց եմ ասում, որովհետև անգամ սենց բառացի պետքա սրանք ասել, որովհետև մեկ-մեկ մտածում ասում հիմա որ ներեմ գլխիս են նստելու, չէ, դու ուղղակի հաշտվի իրա հետ, հաշտվում ասում ասում, բա հիմա այն գործը, որ կիսատ թողինք, շարունակենք, չէ, աղբեր ջան, ես քո հետ գործ չեմ կարանում էլ, պատճառ դարա, որ մենք իրար հետ գժտվեցինք, ես ուզում եմ, որ իրար հետ հաշտվենք, ես ուզում եմ Քրիստոսով իրար իսկապես, ես քեզ ներում եմ, իմ արածի համար կներես ինձ, ես սխալ բաներ եմ արել, պատճառ դարա, որ իրար հետ գժտվել ենք, բայց ես չեմ ուզում քո հետ գործընկեր դառնալ, սխալ բան չեք ասում, բայց կարևոր մի բան, հաշտվեք, ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի այս առակը կարդալ, առակի մեջ հետաքրքիր բաներ կա այդտեղ թաքնված։ Ուրեմն երկնքի թագավորությունը նման է թագավորի, որի ծառաները, նկատել եք ամեն բանի սկզբում հիմնականում, երկնքի թագավորությունը նման է այսիշ բանի, մենք երկնքի թագավորության քաղաքացիներ ենք, ու մենք դրա մեջ մասու բաժին ունենք ժողովրդյան։ Երբ ասում է, ուրեմն 23-ից կարդամ, սրա համար երկնքի թագավորությունը նման է, նման է թագավորի, որի ծառաներին հաշի առնել ուզեց, երբ սկսեց հաշվի առնել, 10,000 տալանտ պարտական բերվեցավ իրեն, բայց սա վճարելու կարողություն չունենալով իր տերը հրաման արա, որ նրան ու կինը ու որդիները անոր բոլոր ունեցվածքը ծախվի, պարտքը վճարվի, իսկ ծառան անոր առջև ընկնելով երկրպագություն արեց ու ասեց, տեր, համբերե ինձ և ամենը քեզի կվճարեմ, ծառային տերը վրա խղճալով արձակեց նրան ու որ պարտքը շնորեց անոր, պարտքը շնորեց անոր, նույն ծառան ելավ, իր ծառայակիցներից մեկը գտավ, որպեսզի երկու-երեք անգամ չկարդամ, ստեղ կանգ առնեմ, հա, մի քանի անգամ չեթամ սենց կամ, զուտ ժամանակի հետ կապված, նայեք ինչ ասում ստե, թագավորը իր ծառաներին կանչում է, ծառաներից մեկը, որ 10,000 տաղանդ ուներ, հսկայական գումար ասա, 10,000 տաղանդ, հաշվարդներ չեմ արել, բայց մի հատ մեծ գումարի հետ կապ ունի, մի տաղանդը 25-30 կիլո ոսկի, մի հատ հսկայական գումար է կանգնում, մի տաղանդը 10,000 տաղանդ, չգիտես այս պարտքը ոնց է, այս մարդը ստեղծ է, անգամ ես մտածում եմ երեխաներ, կին, ունեցվածք, այդ գումարը չի երիկում, չի երիկում ուղղակի, 10,000 տաղանդ, ժողովուրդ մեր մեղքերը չափ չկար, որ ինչ-որ մեկը ասել այդ հարցի լուծում կտամ, այսքան գումար տուր, դու երկնքի թագավորության մեջ լավ տեղ կունենաս, չէ, 10,000 տաղանդ ներեց, ժորդ սրա մասին մենք ընթացքը անցել ենք, Աստված ներել է մեր մեղքերը ու ամեն ենք ասում, մենք ուրախ ենք դրա համար, որը մեկիս մեղքը մեր երեսով չխփեց, հապա ներեց, որտեղ մենք դարձ եկանք, որտեղ մենք ապաշխարեցինք, պատճառ էր, որ Քրիստոսի արյունով մեր մեղքերը ներվելա, մաքրվելա, ու այս մյուս համարն եմ ես ուզում նայենք, ծառային տերը վրա խղճալով, արձակեց, և պարտքը շնորեց նրան, լավա չեսի, ուղակի շնորեց, հիշում եք ձեր այն առաջի քայլը, ինչ թեթևություն, ինչ ազատություն, միատ երկնային թագավորություն էր, այդ պահին ես չէի հասկանում այդ ինչա, բայց երբ որ ծնկի եկա, սկի չաղոթեցի էր ժողովուրդ, ասին աղոթենք, աղոթեցի, ու չաղոթեցի կներեք, ուղղակի ասին ծնկի եկեք,
իմ համար պագոնները շատ բարձր էր ծնկի գալը, բայց որ մտել է այդ սենյակը, ամուտը ասի ծնկի գամ։ Ժորդ որ ծնկի եկա հելա, իմ վրա այս տոննաներով բեր գնաց։ Ես չեմ ասել, տեր ներիր մեղքերս։ Ուղղակի տոննաներով բերը թռա վրիցս։ Ուտե ես գացի Աստծո ներկայությունը, Աստծո օրհնությունը։ Վերջապես ասման ներեց, շնորհեց։ Ու շարունակությունը ինչ ասում։ Նույն ծառան ելավ իր ծառայակիցներից մեկին գտավ։ Այս համարի շուրջը։ Կարամ էլ չխոսամ անգամ։ Ծառան ելավ որտեղից, թագավորի մոտից։ Գտավ ումը ծառայակիցներից մեկին։ Էսի լավ, իսկապես դասեր են սրանք։ Դասեր են, որ դու պետք է ամեն մեկս սովորենք, ինձանից սկսած եմ սա ասում։ Ինքը դուրս եկավ թագավորի մոտից, գտավ իր ծառայակիցներից մեկին։ Ծառայակիցը ո՞վ է։ Հոգևոր եղբայրն է, քույրն է։ Ծառայակիցը, իրան հավասարը, ծառայակից էր, ծառայեր, նույն տան մեջ, 100 տարեկան, ինչ հել է որ։ Ինչ հել է, պարտքը շարունակեմ, գտավ և ծառայակիցներից մեկ գտավ ու իրան 100 տարեկան պարտք ուներ ու զանիկա բռնելով խեղտեց ու կսեր, վճարը ինձի ունեցած այդ պարտքը։ Ուստի ծառայակիցները անոր ոտքի ընկավ, կաղաչեր անոր ու կսեր, համբերի ինձի ու քեզի կվճարեմ։ Բայց ինքը չէր ուզեր, հապա գնաց բան դնել տվավ, միջև որ պարտքը վճարի։ Հնարավոր է ասես բան լինի։ Ժամանակի հետ կապված չեմ ուզում շատ ծանրանամ, բայց հնարավոր է լինի, գիտեք։ Ես քեզ չեմ ներելու, վերջակետ չեմ ներելու, Աստված է որ ներում է։ Ու Աստու ներկայությունից, երբ որ դու դուրս ես գալիս, թագավորի ներկայությունից դուրս ա գալիս ու գտնում ա մեկին, միջև բան տա տանում, Աստու ներկայությունից երբեք դուրս մի արի, որտև այդ 100 տարեկանը 10,000 տաղանդի դեմ ոչնչություն ա։ Չասեմ 100 տարեկանը շատ քիչ գումար ա, 100 տարեկանը գոնե 3 ամսվա գոնե, 3 ամսվա աշխատավարձ ա, հիմա աշխատավարձը հաշվի ինչքան ա, մեկ էլ մի տաղանդը որ 25-ից 30 կիլոգրամ ոսկի, չգիտեմ, մյա համեմատելու բան չի։ Դու կարաս այդ 100 տարեկանը քիչ-քիչ փակես, դու կարաս ինչ-որ բաներ անես, բայց 10,000 տաղանդ դժվար է փակելը, քո աշխատանքով, քո քրտինքով։ Այն մեղքերը, որ դու կարեր Քրիստոսի առաջ մենակ իր առաջ խոստովաներ, դարձի գար ու ներվեր, մենակ Քրիստոսի առաջ, ուրիշ ոչ մի տեղ չէր մաքրվի։ Երբ ծառայակիցները տեսան եղած բաները, ծառայակիցները, Արեքստե ծառայակիցները, ասենք հրեշտակները, որտեղ ասում է ամեն օր այդ փոքրիկներից մեկին, որ դու նեղացնում ես, ամեն օր իմ հորը երեսն են դիտում, տեսնում, իր առաջ են կանգնում, ինչ են անում։ Ծառայակիցները եկան, թագավորին ասին, այս են սենց բաներ, ո՞նց է սենց բաներ, հետո կանչեք իրան, չար ծառա, այլ բոլոր պարտքը քեզի շնորհեցի ինձի աղաչելու համար։ Ուրեմն պետ չէ որ դունալ ծառայակիցների ծառայակցիդ ողորմեր, ինչպես ես քեզ ողորմեցի։ Անոր Տերը բարկանալով դայչի մատնեց նրան, միջև որ բոլոր պարտքը վճարեն։ Այսպես էլ իմ երկնավոր հայրը պիտի ձեզ ները, եթե ձեր սրտերեն չներեք ամեն մեկը իր եղբոր հանցանքը։ Իր եղբոր հանցանքը։ Ժողովուրդ, այնքան դասեր կա այստեղ սովորելու, որ երբ որ դու մեկին նեղացնում ես, վիրավորում ես, վիրավորվում ես անգամ, ու դու տիրոջ առաջ ես գալի ամեն անգամ, ինձ սրտով են գալի մենք։ Լավ է, երբ որ տիրոջը իսկապես տիրոջ հետ կիսվես, բողոքես, նեղացել ես, վիրավորվել ես, վիրավորել ես, նեղացրել ես, լավ է տիրոջ հետ կիսվես, ասես, որ Տեր ուշտուր, որ իսկապես ես հարցին լուծում տամ, բարեկամիս եմ նեղացրել, գործընկերոջս եմ նեղացրել, ու հատկապես հավատացյալ եղբորս Քրիստոս եմ նեղացրել, ու լսել է ինչ-որ բաներ, լավ է, երբ որ դու այդ հարցին լուծում ես տալիս, երանելի ես, երբ որ դու այդ ընթացք ես տալիս, որովհետև դու չես ուզում այս ճանապարով քո անպտղաբերությունը մեծանա։ Արգելքը գիտեք, արգելքներից առաջինը, որ ես ասի մեղքն էր, արգելքներից մեկն է, որ դու շարունակում ես պահել քո դիրքը, որովհետև դու քո դիրքից չես իջնի, ուղղակի հաշտվի։ Լինում է պարագաներ, երբ որ ասում ենք, Տեր, ես ներել եմ իրան, բայց դու իրան չես տեսը։ Լինում է պարագաներ, գիտեք, բայց դու իրան չես տեսը։ Ներել եմ ես իրան, այդ մի փոքր, ասես մի հատ փոքր ընթացք ունեցել եմ, երբ որ բերանացու ասել եմ ուղղակի ներել եմ իրան, հա, խնդիր չկա։ Ու երբ որ տիրոջ առաջ կանգնեցի, հասկացա, որ այնքան հետարքի ձևով հասկացա, որ ես իրան չեմ ներել,
Ուղակի չեմ ները։ Բերանացու ասելը, բայց սրտանց ասելը, դրանք տարբեր բաներ են։ Ավել ցուկից կարա խոսա, բայց քո սիրտ ինչ է խոսում։ Սիրտը հաշտա իր հետ։ Եթե իր հետ հաշտա, դու տիրոջ հետ է պետք է հաշտելնես։ Ու ես ինչի՞ համար ասեցի, երբ որ տիրոջ առաջ կանգնեցի, հասկացա, որ ես իրան չեմ ներել։ Մենք կարան գիտեք շատ sense մեզ բաներ ասել։ Ջրի մկրտությունն է, մեկի հետ խռով ունես, հիմնականը իրանց sense հարցեր ենք տալի, չէ՞։ Մեկի հետ էջ դժվարություն կա, որովհետև այդ հարցին լուծում պետք է լինի։ Հա, կա։ Պետք է ներել ես։ Հա, ներել եմ, խնդրի չկա։ Ներել ես, շատ լավ է։ Ինչ ես դու անում, երբ որ իրան տեսնես։ Գիտեք, այնքան դժվար է, այնքան դժվար է, երբ որ դու ասում ես ներել եմ, մեկ էլ փողոցում հանդիպում ես իրար, մեկ էլ ինչ-որ մի խնջույքի ժամանակ իրան ես տեսնում, ինչ ես անում, տեղդ խաղաղությամբ ես գտնում, թե ուզում ես այդ տարածքից դուրս գաս, ճանապարհդ փոխել, ինչ ես անում։ Ստեղ երևում է, գիտեք, ես Քրիստոսի հետևորդ եմ դառնում, թե չէ։ Քրիստոսի հետևորդը չի վախենում, նայում առաջ ու գնում է։ Տեր, դու ես թույլ տվել, որ ես իր հետ խոսամ, ես պետք է գնամ սկսեմ խոսալ։ Դու ես թույլ տվել, որ ես հարցին լուծում տա, ուրեմն ճանապարհը այդպես պետք է լինի։ Մենք կաղոթում ենք, որ Տեր քո կամքը լինի ու Տիրոջ կամքն է, որ դու հաշտություն ունենաս։ Այդ հաշտությունը ընթացք է տալիս ու այդ ընթացքի ժամանակ դու պետք է խոնարհվես։ Ճանապարհը դա է։ Կոտրվեցիր, ես հիշում եմ ճամբարում, թեկուզ ես օրինակը շատ եմ ասել, ասի պետք է կոտրվենք Տիրոջ առաջ, մեկ է մի հատ այնպես տղեկից մեկն էր, եկավ ասեց, ինձ ոչ մեկ չի կարա կոտրի։ Իհարկե չի կարա կոտրի, բայց Քրիստոսի առաջ բոլորս կոտրվում ենք։ Քրիստոսի առաջ, այն որ չի լացը իր սաղ կյանքում, տղամարդու մասին է խոսքը, Քրիստոսի առաջ լացելը, ողբալը, էդ ով է լացացնում։ Ես կամ ինչ-որ մի եղբար կամ քույր, ոչ։ Դա Քրիստոս է, որ կպտնում է այդ մարդու սրտին ու լիքը հարցեր է լուծում, լիքը նոր սիրտ է տալիս, բժշկություն է ստանում, որովհետև Տիրոջ է հանդիպել։ Սա ուրախություն է ինձ ու քո համար։ Սա ուրախություն է, երբ որ դու հաղթահարում ես այդ դժվարությունը, երբ որ դու անցնում ես այդ դժվարությունով։ Գիտեք, շատ օրինակներ կան ներման հետ կապված։ Երեխա կլի, նորից եմ ասում, տա, թոր, պապ, գործընկեր, դասընկեր, լիքը օրինակներ կարանք ասենք։ Բայց ես կուզեմ, որ այսօր ամեն մեկս մի դաս սովորենք։ Կապ չունի, ես իրան կտենամ, թե չեմ տենա, բայց առիթ ու հնարավորություն ստեղծի իր հետ շփվելու, իր հետ հաղորդակցվելու, որպեսզի դու պտուղը սկսի շարունակվելը։ Քո պտուղը շարունակի պտուղ տալը, որովհետև այդ մի պտուղը մենակ 30 չի տալու, էլի պտուղ պետք է լինի, պետք է 60 լինի, 60-ը քիչ է, 100-ը պետք է լինի։ Այդ պտուղը չի կանգնում իր տեղում, ինքը շարունակվում է մեծանալը։ Ու եթե կանգ է սառը, ես այսօր մի բանի մասին խոսացի, մի բանի մասին, մեկ-մեկ լինում է, չէ, ուզում ենք ծիրանի ծառի պտուղներից ազատագրվենք։ Ծիրանի ծառ, ասենք ծիրանի ծառը լավն է, ծիրան լավ բերքա, օրինակը բերեցի ծիրանի վրա, ընդհանրապես պտղածու ծառի մասին ասենք, բայց ծիրանը վերցնենք, մի քանի հատ ծիրան պոկելու գալ տարելի է ծիրանը ելնելու, արմատից է պետք քոքը կտրել, դա մեղքն է։ Եվ այդ մեղքը, որ ես սկզբից ասեցի, պատճառներից մեկն է, որ դու կտրվում ես Աստծո։ Եվ մի օրինակը, որ ես բերեցի այդ ներելը, չներելու պատճառներից մեկն է նաև, որ դու դառնում ես անպտուղ։ Դժվարություն չի, քույրս, եղբայրս, ով դիտում է մեզի, ով հետո կդիտի, ես իսկապես քորդորեմ, Տիրոջ ձայնը մի, երբ որ լսես, իր ձայնի առաջ քո սիրտը մի խստացրա, մի խստացրա, դա ես կլնեմ, դու կլինես, ով կլինի, ով լսում է, լինում է պարագաներ, որ մեր կյանքում իր առաջ մեր սիրտը խստացնում ենք, ես չեմ խոնարվելու, բացարվում է, ես չեմ խոնարվելու, հնարավոր չի ես խոնարվեմ ու իրանից մի հատ էլ ներողություն խնդրեմ, այդ էլ մնացել, որ ինքն էլ ուրախանա, թող ուրախանա, որովհետև այդ ուրախությունը նաև Տիրոջ առաջ է այդ ուրախությունը գալու, որովհետև դու դրանով հաղթական ես դուրս գալու, որովհետև դու դրանով հաղթող ես լինելու, որովհետև Տերը դուրս է եկել ոչ թե պարտվելու, այլ հաղթելու, ու ինքը հաղթել է, ում ծառան ես դու այսօր, ում ես հետևում իրան։ Եվ այդ հետևությունը խոսում է մի բանի մասին, եթե մենք իրան ենք հետևում, ուրեմն պետք է ցույց տանք, որ մենք իրա ծառաներն ենք և ամենակարևորը իր աշակերտներն ենք։ Տեր, քո խաթր, ես սենց բառացի եմ ասում, թե ու ժամանակի հետ կապված բաներ կար ասելու չեմ ասի, չեմ ասի այն առումով, որտեղ էլ չեմ ուզում շարունակեմ,
Չի մասին նրանով ոչ թե չեմ ուզում, այլ բավական է Սուրբ Հոգին այն ինչ որ խոսած։ Շատ անգամ լինում է որ դու չգիտես ոնց իրան ներես, բայց Տեր քո խաթեր ես կարամ ներեմ։ Քո խաթեր Հիսուս, ես իրան ներում եմ։ Տեր, ես անգրագետ բան եմ ասում։ Տեր, ինչպես դու Քրիստոսով ներեցիր մեզի, ես պարտք եմ ուղակի, պարտք եմ իրան ներելու։ Որտեղ սերը մեղքերի բազմություն է ծածկում։ Աշկը տեսավ ինչ որ մի բան, գնա իրան ասա։ Գնա իրան ասա, որ ինքը բժշկվի։ Բայց սրտիդ մեջ մի պահի, որ չվնասվես։ Թող Տերը զորացնի և օրհնի, ու այդ արգելքը վերացնենք ուղակի մեր կյանքից։ Ուղակի հեռացնենք։ Եթե վաղը կլինեմ խնդիր, ես պատրաստ լինեմ այդ քամուն դիմադրել։ Ու ես պատրաստ լինեմ, չթողեմ հանգարդ, ինչ որ մի մայրամուտ, ինչ որ մի բան լինի, որպեսզի իմ կյանքում մթություն լինի, որպեսզի իմ կյանքում խավար տիրի, թող իսկապես Քրիստոսի զինվորի պես միշտ ես լուսավոր լինեմ, որտեղ մենք լուսով որդիների զինվորներն ենք, և մեր ձեռքում ճրակ կա, ճրակակալ կա, հաճախակի թարմացրա, ու այդ թարմությունն է, որ քեզ արթուն է պահում։ Թող Տիրոջ Սուրբ Հոգին ամեն մեկիս վրա հիմա հանգչի, թող Տիրոջ ձեռքը, ով որ ունի այս խնդիրը, ով էլ որ ունի այս դժվարությունը, իսկապես խնդրի Տիրոջից, որտեղ Սուրբ Հոգին չի եկել մենակ լեզուներով աղոթելու, եկել է քեզ զորացնելու, մխիթարելու, այդ դժվարության մեջ օգնական լինելու։ Թող Տերը օրհնի մեզ ամեն մեկիս, եթե ստեղ լինեք, կասենք կանգնեք աղոթելու, բայց մենք պետք է հիմա աղոթենք։ Դու տանն ես, նստած ես, վերջապես հետո կաղոթես, հետո կլսես, բայց մի բան իմացի վստահ, որ Տերը քեզ ինձ սիրում է, սա երանություն է։ Մենք աղոթել ենք ովքեր, որ այս խնդիրներն ունեն, ներման հետ կապված խնդիր կա, դժվարություն կա, որտեղը որ լինես, այսօր փառք Աստծո, հեռախոսի հնարավորություններ շատ կա, զանգի, մի ասա ներողություն, կարող է մեկը ասում է, չեմ կարող այդ ներողություն բառն ասեմ, զանգի ասա, ո՞նց ես։ Յո, այս խիս իշե, ուղակի ասի, զանգել եմ ասեմ, ոնց ես, ոնց չես։ Եթե համարձակությունը չի ներում, ես սխալ բաներ հանկարծ չմտածեք, որ ներեգություն ասելը սխալ է, չէ, մարդիկ կան, որ դժվարան մեն ասեն ներեգություն, բայց այդ քո զանգով խոսում է նրա մասին, որ դու ներեգություն ես ասում։ Ու եթե համարձակություն է գալի ինչ-որ մի բան ասելու, գիտես, Աստված իմ սրտի հետ խոսացել է, ի՞նչ է խոսացել, սպասում է, թե դու ինչ պիտի ասես, ասել է, որ ես քեզ ներեմ։ Ինքն է վիրավոր է, ասել է, որ ես քեզանից ներողություն խնդրեմ։ Ինչ որ կզգաս, որ Սուրբ Հոգով կասես, բայց ասա մի բան, որ Տերը ուրախանա։ Իսկապես ասա մի բան, որ Տերը զարմանա նաև, ինչպես հարյուրապետի հավատքը զարմացրեց Հիսուսին։ Զարմացրե ուղղակի և ուրախացի Տիրոջ մով, Տերը թո զորացնի և օրհնի։ Մենք պետք աղոթենք, եթե կան հոգսեր, խնդիրներ, մենք պետք է միաբանվենք հիմա աղոթելու, Տիրոջը խնդրելու, Տիրոջ զորությունը խնդրելու, մենք պետք է աղոթենք նաև Լենա Քրոջ համար, իրանց ընտանիքի, Լուսինեի, Տիրոջ, թող Սուրբ Հոգու մխիթարությունը գա, ես վստահ եմ, որ մխիթարել է, և Տիրոջ ձեռք իսկապես իրանց ընտանիքի վրա։ Եվ այս օրերի մեջ մենք գիտենք պատերազմական իրավիճակը, թեկուս հարաբերական, այսպես ասեմ, անդոր է, խաղաղություն կա, մեր աղոթների պատասխանը նաև, ու ամեն եմ ասում, մենք շարունակենք աղոթելը զինվորների համար, Տիրոջ պաշտպանությունը, հոսպիտալում գտնվող հիվանդների համար պետք է խնդրենք, Տիրոջ զորությունն ու բժշկությունը։ Աստված, ես գիտեմ, որ մեր հայ ազգին պահում է, պահպանում է։ Մի հատ օրինակ ասեմ, արգելեցին Ծիրանի վաճառքը, բայց չգիտեմ, որ ընդ մի հատ ուրիշ մի բան կատարվեց։ Մեր միաբանությունը շատ մեծ է, ու ես այնքան ուրախ կլինեմ, որ այս միաբանությամբ մենք Տիրոջը պաշտենք ու երկրպագենք, ինչ մեծ գործեր կանեն մեր հայ ժողովուրդը։ Տերը օրհնի, մենք աղոթել ենք Տիրոջ զորությունն ու օրհնությունը խնդրենք։ Փառք քեզի Տեր, շնորհակալ եմ քեզանից, Հայր, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր քո ամենօրդության, ողորմության, քո սիրո, պաշտպանության համար, Տեր, գուհանում ենք քեզանից, Տեր, քո կատարած գործի, շնորհակալ եմ ամեն ընթացքի համար, Տեր, այս օրերի, այս ժամերի համար, Տեր, այո, քո տան մեջ երկրպագելու հենց նաև այս ճանապարով քեզ բարձրացնելու փառք ու պատիվ, Տեր, իրա այո սուրբերի հովտ մեկտեղ, որ վայրում էլ որ գտնվեն, Տեր, մենք միաբանված քեզ ենք մեծարում ու փառաբանում ու շնորհակալություն հայտնում, Տեր, մեր ամեն իրավիճակների մեջ, Տեր, փառք քեզ, Տեր, շնորհակալ եմ մեր գտնված վիճակի մեջ, Տեր, սովորացրա գոհանալ և ուրախանալ քեզնով, փառաբանել ու մեծարել քո սուրբ ու մեծ անունը, Տեր։ Այո, մենք լսեցինք խոսքեր,
լսեցինք խնդիրների մասին, դժվարությունների Տեր, ու եթե կան նման խնդիր ու նման դժվարություն, ես խնդրում եմ քո Սուրբ Հոգու միջոցով Տեր, այո, գործակից դինես ամեն մեկին, ովքեր այս կարիքը կա, ում այդ կապված այս խնդիրը, դժվարությունը կա, ես խնդրում եմ քո հատուկ Սուրբ Հոգու զորությունը եւ քո ներկայությունը Տեր, հիմա իշտ ամեն մեկիս վրա Տեր, թող քո Սուրբ Հոգու զորությունը խրատի մեզ ամեն մեկիս Տեր, այո, դաստիարակի քո ճանապարհների մեջ քայլելու Տեր եւ խրատվելու քեզնով Տեր, փառք ես Տեր, շնորհակալ եմ քեզանից Հայր, շնորհակալ եմ քո ներկայության, շնորհակալ եմ քո օրդության համար Տեր, փառք ես Տեր, խնդրում եմ միաբան նաեւ Տեր, Լենա Քրոջ համար, քո մխիթարությունը, քո Սուրբ Հոգու օծությունն եմ խնդրում Տեր, քո զորությունն եմ խնդրում Տեր, շնորհակալ ենք Համիկ Աղբոր համար Տեր, նաեւ Տեր, նման ծառայի համար Տեր, որ առիթ ու հնարավորություն եք ունեցել ծառայելու, գործելու, գործակից դառնալու Տեր, փառք ես Տեր, փառք ես իր համար էլ Տեր, փառք ես Տեր, շնորհակալ եմ Հիսուս, փառք ես, միաբան հիմա խնդրում ենք մեր Հայաստան երկրի համար Տեր, սահմաններն ենք վերում քո ձեռքերի մեջ, պատերազմական իրավիճակները Տեր, զինվորներին Տեր, քո պաշտպանությունն եմ խնդրում ամեն մեկի համար Տեր, այո, երկկողմանի ես խնդրում քո զորավոր ձեռքը, քո պաշտպանությունը եւ քո խաղաղությունն եմ խնդրում մեր երկրի համար Տեր, փառք ես Տեր, շնորհակալ եմ քեզանից Հայր, շնորհակալ եմ, որ դու պահում ես, պաշտպանում ես Տեր, միաբան խնդրում ենք հիվանդանոցում գտնվող բոլոր հիվանդների համար Տեր, այո, խնդրում եմ նաև այս վիրուսի հետ կապված Տեր, ամեն, այո, ամեն վիրուսները հեռացնես Տեր, քո ներկայությունն եմ խնդրում ամեն մեկի կյանքում Տեր, քո ներկայությունն եմ խնդրում Տեր, այո, ամեն խնդիր, ամեն դժվարություն, որ կա Տեր, քո բժշկական ձեռքն եմ խնդրում Տեր, այս հարցին լուծում տաս Տեր, եւ ամեն ճանապարհների մեջ Տեր, սովորացնես վստահել քեզ Տեր, փառք ես Տեր, շնորհակալ եմ քեզանից Հայր, անունդ փառավորվի, մեծարվի, փառք ես Հայր, որդի Սուրբ Հոգի, հալելույա, ամեն, ամեն Տեր, թող Տիրոջ օրհնությունը, թող Տիրոջ ձեռքը ամեն մեկիս վրա, թող ամեն մեկիս իսկապես ընտանիքի վրա լինի ու տեսնենք Աստծո գործերը իրան փառավորելու, մեծարելու ամեն ընթացների մեջ, փառք ես Տեր, Տեր օրհնի, զորացնի, քաջացնի, ամեն։